ձեզ, բարի լույս, ինչպե՞ս եք։ Ես Հայկ Պետրոսյանն եմ եւ շատ մեծ ուրախությամբ ողջունում եմ ձեզ այսօր։ Բարի գալուստ Հայաստան, բարի գալուստ Երևան եւ այսպես։ Մեկնարկում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի Ազգային երիտասարդական համաժողովը, որին մասնակցում են 600 երիտասարդներ ավելի քան 50 երկրներից, ինչպես նաև 100 բանախոսներ ավելի քան 15 երկրներից։ Այդ կապակցությամբ առաջարկում եմ մեկս մյուսին մի հատ ջերմ ծափահարությունները ողջունենք, ասենք բարի գալուստ եւ բոլորիս բարի ընթացք։ Շնորհակալություն։ Մի փոքր խոսենք համաժողովի նպատակների մասին։ Այս հիանալի նախաձեռնությունը նպատակ ունի ընձեռել հնարավորություն Սփյուռքի հայ երիտասարդներին, որպեսզի նրանք կարողանան ներգրավված լինել եւ մասնակցեն Հայաստանի զարգացման գործընթացներին, ինչպես նաև կարողանան ստեղծել կապեր եւ հզորացնել միմյանց, նաև ոգևորել, ընդլայնել աշխատանքները եւ ներգրավվածությունները համայնքներում։ Ասեմ ձեզ, որ պատահական չէ, որ համաժողովի կարգախոսն է երիտասարդների կողմից երիտասարդների համար։ Գիտեք, մի հայտնի ասացված կա, որ ասում է. մի եղիր ուրակի պես միշտ դեպի քեզ, միշտ դեպի քեզ, այլ եղիր սղոցի պես, մեկ դեպի քեզ, մեկ դեպի մեզ։ Այսինքն երիտասարդների կողմից երիտասարդների համար։ Ասեմ ձեզ նաև, որ նախապատրաստական ողջ աշխատանքների ընթացքում ներգրաված են եղել հայ երիտասարդներ աշխարհի տարբեր ծայրերից, թե համաժողովի օրակարգի հարցերում, թե բանախոսների ընտրությունների հարցերում։ Գրասենյակի փորձագետները եւ 12 երկրներից հայ երիտասարդներ օր ու գիշեր աշխատել են, որպեսզի այս հսկայական ծավալուն նախագիծը դառնա իրականություն։ Եվ ես ուզում եմ ձեզ խնդրել նաև ծափահարություններով ողջունենք կազմակերպիչներին, շնորհակալություն հայտնենք նրանց այս մեծ աշխատանքը կատարելու համար։ Եվ այսպես, գալով համաժողովին։ Այս 3 օրերի ընթացքում համաժողովը ունենալու է ինտերակտիվ եւ ներառական ձևաչափ։ Տեղի կունենան պանելային նիստեր, հանդիպումներ, քննարկումներ, աշխատաժողովներ, պրեզենտացիաներ, ինչպես նաև էքսպոներ եւ կապեր հաստատելու ու մշակութային միջոցառումներ։ Ասեմ ձեզ, որ այս բոլոր միջոցառումները փոխկապակցված են միմյանց հետ եւ շատ հագեցած։ Այնպես որ մեծ խնդրանք ձեզ բոլորիդ, որպեսզի անպայման հետևեք օրակարգին, չլքեք համաժողովի տարածքը, որպեսզի բաց չթողնեք այն բոլոր գեղեցիկ մտածված պահերը, որ այս ամենը նախաձեռնողներն ու կազմակերպիչները ստեղծել են հենց ձեզ համար, որպեսզի այս 3 օրը լինի հագեցած եւ անմոռանալի։ Ասեմ նաեւ, որ այս միջոցառումներին մասնակցելու ցանկություն ունեին հազարավոր մարդիկ, բայց այսօր այստեղ եք հենց դուք, ընտրվել եք դուք։ Այնպես որ ձեր կողմից նույնպես ակնկալվում է այն պատասխանատվության զգացումը, որ ունեցել են կազմակերպիչները այս ամենը ստեղծելու, նախաձեռնելու ընթացքում։ Եվս մեկ անգամ խորին շնորհակալություն ձեզ գալու համար, բարի գալուստ Հայաստան։ Ես գիտեմ, որ դուք այսպես սրտատրոփ սպասում եք արդեն աշխատանքների մեկնարկին, այնպես որ շարժվենք առաջ։ Ժամանակն է ողջույնի խոսքերի եւ այս պահին ուզում եմ սիրով բեմ հրավիրել իր ողջույնի խոսքը ձեզ հղելու համար Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանին։ Խնդրեմ։ Պարոն Սինանյան, ողջույն։ Համեցեք խոսքը ձեզ, խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի ներկաներ, Սփյուռքի եւ Հայաստանի երիտասարդներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ողջունում եմ ձեզ 2023 թվականի ազգային երիտասարդական համաժողովին։ Բարի գալուստ հայրենիք, բարի գալուստ Երևան։ Հաջորդ 3 օրերի ընթացքում միասին կմասնակցենք մի համաժողովի, որը հայրենի հողի վրա իմի է բերել հարյուրավոր երիտասարդների աշխարհի 4 կողմերից։ Երիտասարդների, որոնք ներկայացնում են բազմաթիվ կազմակերպություններ եւ ուսանողական միություններ։ Ամենակարևորը նա է, որ այս երիտասարդական համաժողովը կազմակերպել է Հայաստանի Հանրապետության
Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի եւ երիտասարդության համատեղ ջանքերի շնորհիվ։ Մեր օրակարգը եւ ձևաչափը ձևավորվել եւ հաստատվել է հատուկ համաժողովի համար ձևավորված խորհրդակցական խմբի եւ մեր մի քանի տասնյակ գործընկեր կազմակերպությունների կողմից։ Այլ կերպ չէր կարող լինել, քանի որ սա երիտասարդական համաժողով է երիտասարդների համար եւ երիտասարդների կողմից։ Արդյունքում այս 3 օրերի ընթացքում կքննարկենք Սփյուռքի եւ հայրենիքի երիտասարդությանը ամենաշատը հուզող մի շարք հարցեր։ Քննարկումներին կմասնակցեն մասնագետ բանախոսներ, ինչպես նաեւ բիզնես, ուսանողական եւ հասարակական բնագավառները ներկայացնող երիտասարդներ։ Մեր հույսն է, որ այս միջոցառման արդյունքում մենք ոչ միայն հնարավորություն կունենանք բովանդակային քննարկում անցկացնել, խնդիրների լուծումներ առաջարկել եւ գտնել, այլ միմյանց ավելի լավ հասկանալ եւ ճանաչել։ Վերջապես համոզված եմ, որ բոլորս հնարավորություն կունենանք ծանոթանալ պայծառ, խելացի, հայրենասեր երիտասարդների, կձևավորվեն նոր եւ արգասաբեր ընկերություններ, հարաբերություններ եւ մեր աշխարհասփյուռ երիտասարդության համար համագործակցության նոր հնարավորություններ կստեղծվեն։ Համաժողովը պետականակենտրոն մտածողությամբ այն հայ երիտասարդների համար է, որոնք կապված են իրենց հայրենիքին, մշակույթին, արմատներին եւ նվիրված հայկական շահերի պաշտպանությանը եւ հայության եւ Հայաստանի Հանրապետության զարգացմանը։ Այս դժվարին պահին համագործակցաբար աշխատելով հիշենք, որ մեր ապագան կախված է ձեզանից։ Դա ձեր ապագան է եւ ձեր ջանքերի եւ գործողությունների արդյունքում մենք կարող ենք ունենալ մեր երազած հայրենիքը եւ ամուր լինել Սփյուռքում։ Անհամբեր սպասում եմ համաժողովի մեկնարկին եւ մեր առաջին քննարկմանը։ Սակայն սկսելուց առաջ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր գործընկեր Fast Bank-ին, որի աջակցությունը շատ կարեւոր էր համաժողովի անցկացման հարցում։ Նաև շնորհակալություն հայտնել մեր խորհրդատվական խմբի 18 երիտասարդներին, որոնք իրենց ակտիվ ներգրավվածությամբ եւ իմաստուն խորհրդով հնարավոր դարձրեցին այս համաժողովը։ Շնորհակալություն հայտնել մեր 3 տասնյակից ավելի գործընկեր կազմակերպություններին, որոնք տարբեր ձևաչափներով մասնակցում են այս համաժողովին եւ ընդհանրապես Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակի աշխատանքներին։ Վերջապես շնորհակալություն մեր թիմի բոլոր անդամներին, ում գերմարտկային ջանքերի շնորհիվ այսօր անց է կացվում այս ազգային երիտասարդական համաժողովը։ Դե ուրեմն ի գործ, բոլորիս հաջողություն, իսկ մեր համաժողովին հաջող ընթացք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սիմոնյան։ Սիրելի բարեկամներ, այս պահին հասանք համաժողովի ամենահատկանշական պահերից մեկին։ Ես ուզում եմ շատ մեծ սիրով բեմ հրավիրել այսօրվա գլխավոր բանախոսին, իսպանահայ, աստղաֆիզիկոս, գիտնական, Ստարմուս փառատոնի հիմնադիր Գարիկ Իսրայելյանին։ Խնդրում եմ ջերմ ծափահարությունը ողջունենք։ Պարոն Իսմայելյան, ողջույն։ Շատ ուրախ ենք, որ այսօր այստեղ եք, բարով եք եկել։ Մեծ սիրով խոսքը տրամադրում ենք ձեզ, ձերը այսպես է միկրոֆոնը։ Համեցեք, ես վստահ եմ հրաշալի հետաքրքիր զրույց է սպասվում։ Եկեք ծափահարություններով սկսենք, խնդրեմ։ Շատ շնորհակալություն հրավերքի համար։ Շատ ուրախ եմ լինել այստեղ, ձեզ դիմել։ Գիտեմ, որ շատերը տեղյալ եք Սփյուռքից։ Միգուցե շատերը առաջին անգամ են Հայաստանում։ Բոլորդ լավ եք։ Քամած բացում փորձել եք արդեն։ Փորձել եք։ Իսկ պամիդորով ձվածեղ դել եք փորձել։ Կարելի ասել արդեն Հայաստանում եք զգում ձեզ։ Եվ ուշել էի ձեզ նվիրել մեր փառատոնի թիշերտները, Ստարմուսի,
ստանում։ Ինչու, որովհետև մեր ոգեշնչման մասին էր։ Մեր փառատոնը ստեղծվել է 10 տարուց ավել։ Լսում եք, չէ՞։ Երևի ինքնություն անջատել չեք լսում։ Okay, ես հենց կխոսեմ։ Մեր փառատոնը ստեղծվել է 10 տարուց ավել եւ փառատոնը ոգեշնչման մասին էր։ Ամբողջ դրա իմաստը եղել է, որ ոգեշնչենք նախ եւ առաջ երիտասարդներին։ Ու փառատոնը ստեղծել եմ ես եւ ես չգիտեմ երիտասարդները կարող է չճանաչեն, բայց մեր ժամանակներում մեր թվարկությունից առաջ մի քանի հազար տարի առաջ մի հատ ռոք խումբ կար, քույն էին ասում, շատ ուժեղ խումբ էր, մենք շատ էինք սիրում եւ այնց ստացվեց, որ ծանոթացանք այդ խմբի գիտարիստի հետ, ստեղծողի հետ, Բրայան Մեյի հետ եւ ինքը կարևոր աստղաֆիզիկոս էր մասնագիտությամբ։ Այդտեղ ստացվեց, որ երկար տարիներ հետո որոշեցինք ստեղծել մի փառատոն, որը լինի տենց խառնուրդ երաժշտություն, աստղագիտություն եւ այլն, որը ոգեշնչի։ Դա Stars անունը դրեցինք, որ կոչվում է Inspired by Stars and Music, որը ոգեշնչում են աստղերը եւ երաժշտությունը։ Երևի երկու ամենահզոր ոգեշնչող բաները, որ կան աշխարհում։ Ու մեր փառատոնի թիշերտների ես ուզում եի ձեզ նվիրել, որ հիշեք, որ Հայաստանում եղել է շատ հզոր անցած տարի Stars փառատոն, մյուս տարի կլինի Սլովակիայում եւ ես բոլորին հրավիրում եմ, որ գաք մեր փառատոնին մյուս տարի մասնակցելու 7-րդ փառատոնին, որը կնվիրվի մեր երկրագնդի ապագային, ինչ է լինելու մեր հետ, մեր բոլորի հետ։ Հայաստանը երկրագնդի մաս է կազմում, եթե երկրին մի բան եղավ, Հայաստանը դրա մեջ է լինելու, եւ մենք հաջորդ տարի հավաքելու ենք աշխարհի խոշոր գիտնականներին, արվեստագետներին, որ տեսնենք, թե այս ամեն ինչը վերջին չէ լինելու։ Ես հասկանում եմ, որ նման մեր այս հավաքի իմաստը նա է, որ հայ երիտասարդները կան Հայաստան, իրար հանդիպեն եւ Հայաստանի ապագան, որը շատ մարդիկ ասում են, որ ձեզանից է կախված, բայց ես նոր հետ խոսում էի իմ ընկերոջ հետ, ասեց, երիտասարդները մեր ապագան չեն, արդեն մեր ներկան են։ Ժամանակները այնքան են փոխվել, որ եթե մենք 20 տարի առաջ երիտասարդներին ասում ենք դուք մեր ապագան եք, հիմա իրենք մեր ներկան են, որովհետև իրենք ավելի շատ գիտեն, քան մենք։ Իրենք հիմա ավելի դինամիկ են, ավելի կրեատիվ են, ավելի շատ բան են, քան եղել են ցանից 10-20 տարի առաջ, ու դրա պատճառները կան, շատ ռեալ։ Եվ Հայաստանում գտնվելով, գիտեք ինչ եմ, մի բան եմ ուզում ասել, ինչու ոգեշնչել, ինչի աստղագիտությունը, ինչի այս ամեն ինչ, ինչի մենք որոշեցինք ստեղծել մի բան, որը պետք է ոգեշնչի երիտասարդներին եւ ինչը դա ձեզ համար շատ կարեւոր։ Գիտեք, Հայաստանը փոքր երկիր է։ Հայաստանում մարդիկ բոլորը նայում են 4 կողմը, նայում ես ձախ Եվրոպա, Միացյալ Նահանգներ, նայում ես աջ Չինաստան, նայում ես հյուսիս Ռուսաստան, հետ եք նայում Էմիրատներ, Կատար, լրիվ տարբեր կուլտուրաներ, լրիվ տարբեր արժեքներ, լրիվ տարբեր եւ շատը sense նայելով այս կողմեն կողմ մարդկանց գլուխը փտտվում էր։ Այդ գլխապտույտից ինչ որ երկել էր պետք թե ինչ անենք եւ շատ վաղուց ես որոշեցի ոչ թե գլխապտույտ ունենամ, այլ վերև նայեմ։ Որտեղ վերև նայելով շատ ավելի հանգիստ էր, պատերազմներ չկար, ոչ մի բան չկար։ Ու վերև նայելու մեջ շատ իմաստ էինք տեսնում։ Պատկերացրեք, որ մարդկությունը երբեք քաղաքակրթություն չէր դառնա, եթե այդ վերևը չլիներ։ Եթե մենք ծնվեինք մի մոլորակում, որտեղ միշտ լիներ անպամած երկինք, ոնց որ հյուսիսային երկրներն ա Նորվեգիայում կամ Ֆինլանդիայում, էլի կապրեին, էլի ամեն ինչը կա, ամեն ինչ նորմալ է, բայց աստղեր չկան։ Պատկերացնում եք, դες նույնիսկ տենց փոքր գիրք կա նման պատմություն, որ աստղային երկինք չկա, լուսին չեք տեսնում, ոչ մեկ չգիտի, 100,000 տարի մարդկություն էվոլյուցիա ապրում, մանած իմանալու, որ վերևում աստղեր կան, որտեղ ամպերը փակել են, իրենք դրա մասին չգիտեն։ Մեր էվոլյուցիան բացարձակապես ուրիշ է լինելու, մարդկությունը չէր զարգանալու, ու դրան շատ խիստ պատճառներ կան։ Դուք գիտեք, որ բոլոր կրոնները երկնքից են առաջացել, բոլոր կրոնները կապված են աստղերի շարժման, լուսին եւ այլն։ Ու երկինքը հոգեբանական տեսակետից մարդկանց համար եղել է միշտ sense շարժիչ, ուժ, անհայտության, աստվածների, վախի, հետաքրքրության,
Մարդու մեջ կոնկրետ զգացմունքներ կան, որոնք զուտ առաջացել են երկնքի լինելու պատճառով։ Կոնկրետ զգացմունքներ կան։ Եվ այս զգացմունքները շատ անգամ մարդկանց շարժել են դեպի առաջ։ Եվ մեր ներկայումս շատ խնդիրներ կան, որոնց լուծումը մոտակա ապագայում կախված է լինելու ձեզանից։ Եվ շատ կարևոր է, որ դուք ոչ միայն ձեզ հայ զգաք, այլ զգաք մեր աշխարհի մասը։ Դուք առաջի հերթին մարդ եք, հետո հայ ազգին եք պատկանում։ Դա ինձ թվում է շատ ավելի հետաքրքիր մոտեցում է, շատ ավելի ճիշտ մոտեցում է, որ ապագայում կբերի միգուցե հույս ունեմ պատերազմները վերջ կտան եւ աշխարհի խնդիրները կլուծվեն, երբ որ երիտասարդները գոնե ձեր սերունդը միմյանց հասկանան, միմյանց հետ սկսեն աշխատել, միմյանց հետ համագործակցել, դրա համար շատ կարևոր է, որ դուք ճանապարհորդեք, ամբողջ ճարի ճանապարհորդեք, 100,000-ավոր ընկերներ ունենաք, հազարավոր երկրներում, բոլորի հետ կապ պաշտպանեք, բոլոր լեզուներով խոսեք, որ դուք ձեզ զգաք մոլորակի մաս։ Ես միշտ իմ մասնագիտությունը այնպես էր, որ աշխարհին միշտ ոնց որ վերևից եմ նայել։ Մասնագիտական դենց բան է եղել, որ ու վերևից աշխարհին նայելով մենք տեսել ենք, թե ինչքան փոքր էր մարդկությունը, ինչքան հասարակ բաների վրա են մարդիկ վիճում, ինչքան հասարակ բաների վրա են մարդիկ իրար չեն հասկանում եւ այլ եւ այլ։ Այ աստրոֆիզիկան ընդհանրապես աստրոնավտներն էլ այդ բանը ունեն, որ իրենք կարողանում են հեռվից նայել այս ամեն ինչին։ Կարողանում են տեսնել մարդկության փոքրությունը, այդ փոշի հատիկ լինելը, չլինելը այսօրվա վաղվա միջև, ու ես շատ կուզենայի, որ դուք էլ դա զգայիք։ Ես չեմ ասում բոլորը դառնալու են աստրոֆիզիկոս կամ աստրոնավտ կամ եւ այլը, բայց այդ զգացմունքը տարվա մեջ մի քանի անգամ զգալ, մի քանի անգամ դա հասկանալ, մի քանի անգամ վերաբերել, դա շատ կարևոր էր։ Մեր հայտնի գիտնական կա, որ ասում է մարդը կենդանիներից կոնկրետ ինքը խոզի օրինակներ բերում, ասում է տարբերվում է նրանով, որ ոչ միայն իր դիմացն է միշտ նայում, մեկ-մեկ էլ վերև է նայում։ Ինձ թվում է դա շատ հետաքրքիր համեմատություն է, որ մենք մարդ ենք կոչվում նրա համար, որովհետև մենք բացի մեր շուրջը դիմացը նայելուց մեկ-մեկ էլ վերև ենք նայում։ Որ վերև նայելը նորից եմ կրկնում։ Ես այստեղ բան չեմ անում, որ բոլորը պետք է աստրոֆիզիկոս դառնաք կամ տիեզերք դրչեք։ Այդպես մտադրություն ես չունեմ։ Բայց ես ուզում եմ, որ դուք այնպիսի զգացմունքներ ունենաք, դա կլինի գրքերի միջոցով, դա կլինի տանը ինչ-որ աստղադիտակ դնելու միջոցով, տարբեր ձևերով, բայց մեկ-մեկ դուք մեր հասարակությանը, մեր աշխարհին, մեր խնդիրներին նայեք մի քիչ հեռվից։ Դա ձեզ շատ կօգնի, շատ թույլ կտա, որ հանգստանաք, բան չանեք, փոքր բաների վրա իժդուր էներգիան չծախսեք ձեր, փոքր բաների չսարքեք մեծ խնդիրներ, շատ ձեր կյանքի որակը բավական կփոխվի, շատ կփոխվի։ Մի քանի խնդիրներ, որոնց լուծումը շատ անհրաժեշտ է հիմա, դուք բոլորդ գիտեք, որ կլիմայական փոփոխություններն են, որ մոտակա 20-30 տարում մեր աշխարհը շատ լուրջ խնդիրների առաջ են կանգնեցնելու եւ նույնիսկ նոյան տապանը մեզ չի փրկի, նույնիսկ Հայաստանում լինելով, նույնիսկ Արարած սարը մեր կողքը, եթե սարքենք նոյան տապան, բարձրանանք Արարատի գլուխ մենք չի լինի, որովհետեւ այդ խնդիրները շատ լուրջ կլիմայի խնդիրների են մեզ բերելու եւ բացի դրանից պատերազմների խնդիրը կա, մարդու իրավունքներ եւ այլ, չեմ ուզում ես այդ ամեն ինչը կրկնեմ, դուք բոլորը լավ գիտեք, բայց հենց ձեր սերունդն է, դուք եք, որ պետք է այդ խնդիրները լուծեք։ Իհարկե, բոլորը գիտեք, հիմա շատ խոսում են արհեստական ինտելեկտի մասին եւ այլն, ես ինքս արդեն երևի 2 տարի սկսել եմ խառնվել այդ խնդիրների մեջ, մաքուր պրոֆեսիոնալ բանով, ինձ պետք է ինչ-որ մի աստղի մոտ գտնեի արդյոք պլուտոնիում եւ ուրան կա մթնոլորտում, ու այնքան դժվար էր խնդիրը, որ սովորական մոդելներով չէի կարողանում, ու ստիպված ընկա machine learning-ի եւ այլնի մեջ հիմա, եւ ստացվեց, որ կարողացա գտնել վերջապես պլուտոնիումի գծեր եւ այլ, բայց մաշկիս վրա զգացի ես վերջի 2 տարում ինչքան կարեւոր էր նոր մեթոդները արհեստական ինտելեկտի մեջ խորանալ սովորել։ Դրա վտանգները իհարկե կա, մենք դա նույնպես հասկանում ենք, բայց էլի ձեր սերունդն է, որ տեսնելու է ինչպես են արհեստական ինտելեկտը կատաղի պայքարի մեջ մտնելու
բանկային համակարգի հետ, կատաղի պայքարի մեջ մտնելու պետական համակարգերի հետ, շատ կատաղի պայքարի մեջ մտնելու բորսայի հետ, միջազգային, եւ դուք դա կտեսնեք մոտակա 10 տարում։ Մի շատ կարևոր բան ուզում էի նշել մեր երիտասարդության համար, որ շատ խոսում են, որ դուք պետք է չմոռանաք Հայաստանը, Հայաստանի հետ կապը պաշտպանեք, իհարկե, դա ես կարծում եմ դրա մասին ավելորդ է խոսել, բայց դա չի լինում արպես արհեստական ձևով, դա կոչերի ձևով չի լինում, դա ձեր ներսից պետք է ստեղծվի, դուք ներսից պետք է զգաք, դուք ինչ որ բանով կարող եք օգնել, ինչ որ բան կարող եք անել ձեր երկրի համար, ձեր ժողովրդի համար, իմ մոտ նման զգացմունքներ ճիշտ ասած տենց չի, որ շատ հաճախ են եղել, որովհետև ես ելի եմ կրկնում, իմ մասնագիտությունը շատ միջազգային է եղել, իմ աշխատությունները բոլորը եղել են աստղաֆիզիկայի մասին, դրանք Հայաստանին չեն պատկանում, կոնկրետ երկրի չեն պատկանում, դրանք միջազգային են, եւ ինչ որ ժամանակ եթե ինձ պետք է եղել ինչ որ Հայաստանին, ինչ որ բանով օգնել, ինչ որ պրոյեկտ անել եւ բանը, դա շատ բնական է ստացվել, ոչ թե նրա համար, որ ես ներքից զգացել եմ, որ չէ, պետք է անպայման հենց հիմա Հայաստանի ինչ որ բանով ես օգնեմ, տենց չի լինում, ինձ թվում է դա չի աշխատում, դա շատ անգամ նաեւ հակառակ էֆեկտ է ստեղծում, որ այդ պարտավորությունների բանը կպցնելը պետք չի, դա պետք է շատ բնական երևույթ լինի։ Դա բնական կլինի, եթե մարդիկ սկսեն հաճախ գալ Հայաստան, այդ իմ ասած քամած մածունը պամիդորով ձվածեղը շատ փորձեն, շատ կապեր հաստատեն Հայաստանի հետ եւ հետո ոնց կլինի, նենց կլինի։ Ուժով, բանով, պայմաններ դնելով, տենց բաները չեն լինում։ Ընդհանրապես այդ սահմանումը, թե ինչ բան է հայրենասիրությունը, ինչ բան է հայ լինելը, դրանք շատ հեղեղուն սահմանումներ են, դրա մասին կարելի է ժամերով, օրերով վիճել, որտեվ ես ֆիզիկոս եմ ու իմ համար մի բանը մինչև ճիշտ չի սահմանվում, ես դիբատի մեջ չեմ մտնում այդ թեմայի շուրջի, պետք է մի բանը սահմանենք, որ երկուսս էլ հասկանանք, որ նույն բանի մասին ենք խոսում, հետո նոր շարունակենք ինչ որ դիբատ է դրա մեջ, բայց նման տերմինոլոգիաները շատ հեղեղուն են, դրա համար վեճերը այդ թեմայով ընդհանրապես չեն ստացվում, որովհետև մարդիկ տարբեր բաներ են հասկանում, թե հայրենասիրություն, հայրենիք եւ այլն զգացմունքներ։ Ես մարդիկ եմ ճանաչում, որոնք ազգությամբ հայ չեն, բայց հայերեն խոսում են, հայերեն երգեր են երգում, Հայաստանի պատմությունը գիտեն, բոլորից էլ լավ գիտեն։ Հիմա այդ մարդկանց հայ ենք անվանում, թե չենք անվանում։ Եվ նույն ձևով մենք հայերի ենք ճանաչում, որոնք ոչ հայերեն խոսում են, ոչ մի բան չեն զգում, հիմա ում ենք անվանում հայ։ Այդ խնդիրները շատ հետաքրքիր խնդիրներ են, դրանք հենց առնչվում են այդ մարդկանց գլոբալ մտածելակերպի հետ, որ մարդը սկզբում իրեն զգում է աշխարհի մաս, իրեն ամեն ինչ անում է, որպեսզի մեր աշխարհը լավանա, մեր ապագան լավ լինի ամբողջ մարդկության համար։ Եվ դրա մեջ կմտնի Հայաստանը, Հնարավոր չի ինձ թվում է միայն ֆոկուս ունենալ Հայաստանի մասին, Հայաստանը լավացնենք ամեն ինչ Հայաստանը, մոռանանք աշխարհի մասին, այսինքն պատկերացրեք մեր երիտասարդները ասեն, դե մենք միայն Հայաստանի մասին ենք մտածում, կլիմայի փոփոխությունը թող լեհերը, արգենտինացիները, ամերիկացիները մտածեն, դա մեր խնդիրը չի։ Դա չի լինի տենց։ Դա բոլորի խնդիրն է, որովհետև դա նաև Հայաստանի վրա հասնելու։ Դրա համար ես բոլորիդ կոչ եմ անում շատ լավ սովորեք տեխնոլոգիաներ, ֆիզիկա, գիտություն, ինձ թվում է ապական դա է անպայման միշտ ոգեշնչվեք, միշտ մի քիչ էգոիստ եղեք կյանքում, ձեր մասին մի քիչ մտածեք, մի տրվեք ոչ մի բանի ամբողջովին, որովհետև եթե դուք ձեր մասին չմտածեք, ոչ մեկ ձեր մասին չի մտածի։ Դրա համար դուք մի քիչ ձեր մասին մտածեք, շատ ժամանակ տվեք արվեստին, շատ ժամանակ գրականություն նկարել, երաժշտություն նվագել, ամեն ինչ, որտեղ արվեստը մեր կյանքի ամենահիմնական բանն է, ինձ թվում է։ Ես լինելով ֆիզիկոս դա ընդունում եմ, միշտ ասել եմ, եւ դրանից չեմ շեղվի։ Եվ ես ձեզ կոչ կանեմ, որ նույնիսկ արվեստը միշտ ունենաք ձեր կյանքում, պարտադիր, ու միշտ փնտրեք ինչով կարող եք ոգեշնչվել, ինչ որ մեծ բաներով։ Մի հատ շատ հասարակ օրինակ կբերեմ, իմ ժամանակը վերջացավ։ Շատ ամբիցիոզ խնդիրներ եք դնում ձեր առաջ, խնդիր, որը չի լինի անել, շատ դժվար, բարդ բան է, ընդհանրապես մտածում եք չի լինի անել, բայց ուզում եմ անել։ Օրինակ ասում եք, ես ուզում եմ մի հատ սարք սարքեմ, որ
դնենք sense բաների հետֆոնների վրա մեր ականջին, առավոտյան վեր կանամ ու տեսնեմ իմ երազը գիշերվա իմ iPhone-ի մեջ։ Կարելի է դա թե չէ։ Okay, այո։ Այ ես սպասում եմ, այ նման խնդիրներ, ամեն մեկը մի հատ հետաքրքիր խնդիր դրեք, շատ ամբիցիոզ, շատ բան ու փորձեք այդ խնդիրները անեք։ Դրա վրա աշխատեք, օր ու գիշեր, սովորեք, մաթեմատիկա, ինչ որ պետք է սովորում եք, բայց այս խնդրի համար։ Դրանից մեծ հայրենասիրություն չկա։ Եթե դուք դա անեք, դուք ամենամեծ հայրենասերն եք, իմացեք։ Որտեվ դրանից կհետևեն շատ ուրիշ բաներ, որ դուք օգնեք թե Հայաստանում, թե երեխաներին կրթություն եւ այլ, բայց առաջնայինը դա է լինելու։ Եթե դուք չունեցաք այդ ոգեշնչող ուժը, խնդիրը, որ ձեզ պետք է ինչ-որ մեծ գլոբալ բանի տանի, ուրիշ ոչ մի բան չի ստացվի։ Ոչ մի բան չի ստացվի։ Ու այդ խնդիրը դուք միշտ կարող եք փոխեք։ Մի տարի հետո մի բան, 5 տարի հետո ուրիշ բան, շատ հնարավոր է հոգնեք, դա շատ նորմալ է, բայց պետք է միշտ ունենաք դա։ Անպայման պետք է ունենաք, առանց դրա շատ անհետաքրքիր կլինի ու դուք թե ձեզանից կհոգնեք, թե ուրիշները ձեզանից կհոգնեն, թե դուք կյանքից կհոգնեք եւ այս է իմ կոչը, որ փնտրեք, թե ինչն է ձեզ ոգեշնչում, փնտրեք, թե ինչն է ձեզ ոգեշնչում, միշտ եղեք, հաճախ եկեք ձեր հայրենիք, որտեղ այստեղ մեր արմատներն են, ամեն ինչ ինձ նույնպես երիտասարդ ժամանակ ես այնքան արշավ եմ գնացել, ես Հայաստանում երևի ինձանից քիչ մարդիկ կան, որ Հայաստանի ամեն սար, ամեն բան ինձանից լավ իմանան։ Տարիներ backpacker-ով, բաներով Հայաստանը շրջել ենք, մեր կապը հաստատվել է մեր երկրի հետ, բայց միևնույն ժամանակ դա ինչ չի սարքել ինչ-որ ուլտրանացիոնալիստ, ամբողջ գիշերօր ցերեկ ինչ-որ Հայաստան բան, միշտ գլոբալ ենք նայել ամեն ինչին, միշտ փորձել ենք մարդկության մարդու աչքերով նայել այս խնդիրներին եւ օգնել, եթե պետք է ոչ միայն Հայաստանին, ցանկացած ուրիշ երկրի մարդկանց օգնել։ Այ ես ուզում եմ դուք տենց մտածելակերպ ունենաք։ Շնորհակալություն շատ։ Վստահ եմ, որ շատ հարցեր ունեք, բայց հիմա չէ, հետո եթե հանդիպենք դրսում հարցերը կտակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն, մերսի շատ հետաքրքիր էր եւ շատ ոգևորող։ Ոնց եք։ Ես ճիշտ ասած, որ սկզբից ծրագրին ծանոթանում էի եւ գիտեմ պետք է գա աստրոֆիզիկոս, տարմուս, ասում եմ մամա ջան, մի տեսակ ուրիշ ձև ես տրամադրում, չես սպասում, որ այսքան ընկերական, այսքան մտերիմիկ է լինելու զրույցը, այնպես որ եւս մեկ անգամ շատ շնորհակալություն, եկեք մի հատ էլ ծափարենք գլխավոր բանախոսին։ Շարունակելով, սիրելի ընկերներ, այս պահին ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել էկրանին, քանի որ մենք այսպես անակնկալ ողջույնի խոսքեր ունենք, որ հղվել են ձեզ, նայենք եւ շարունակենք, խնդրեմ։ Hi, my name is Serge Tankian. It's great that you all came here to join this amazing program set up by the High Commissioner's Office of Armenia. You know, for years we've all been contemplating on how best to bring together our compatriots to work together in different industries. We've been, myself and a number of friends, we've been working on a platform called High Connect, a digital platform to connect all Armenians. But there is no replacement for personal physical connectivity, and I'm glad that you are all getting together in Armenia in August, early August, and there are a bunch of programs that you will be able to partake in and to collaborate. It's very exciting. I wish you all a great success on your journey, on your personal journey and your journey helping our nation. And sometimes not sometimes, but in a lot of cases, one helps the other. You know, your personal success really can have a huge impact on our nationals. Уважаемые организаторы Армянского молодежного форума, я глубоко признателен за приглашение принять участие в панельной дискуссии, экспертная дискуссия в сфере спорта. К сожалению, из-за моего плотного турнирного расписания я не смогу присутствовать лично на форуме. Тем не менее, я хотел бы передать свои наилучшие пожелания и выразить слова благодарности за вашу ценную работу и инициативу. Армянский молодежный форум – уникальное событие, объединяющее молодых людей
из диаспоры Армении и Арцаха. Я убежден, что ваше мероприятие сыграет важную роль в развитии Армении, в вовлечении молодежи в общественную жизнь и укреплении армянской идентичности. Желаю вам огромных успехов в проведении форума. Пусть каждый участник получит не только знания и опыт, но и новые связи, которые помогут им расширить свою работу и влияние в своих сообществах. Будущее Армении в ваших руках. Ваши идеи, мечты и стремления играют важную роль в формировании нашего общего будущего. Никогда не бойтесь мечтать по-крупному и добиваться своих целей на пути к успеху. Спорт, так же, как и многие другие области, может быть средством для укрепления и продвижения армянской культуры и национальной гордости. Так что поверьте в себя, трудитесь с настойчивостью и никогда не забывайте свои корни. С уважением, Карен Хачанов. Dear participants of the Armenian National Youth Forum, this is Rosalind, and I'm honored to share this message with you all. I want to thank the Office of the High Commissioner for Diaspora Affairs for organizing this special event. As young leaders, you have the power to shape a better future for Armenia and Armenians around the world. Embrace your heritage, connect with each other, and work together for positive change. Let the knowledge shared here inspire you to take action and create a plan for Armenia Diaspora Youth Collaboration. Your dedication and passion will make a difference. Together, we can build a strong global Armenian community. I believe in each of you and wish you a successful and transformative forum. Thank you, and best wishes for an unforgettable experience ahead. Շնորհակալություն Սերժ Թանկյան, Կարեն Խաչյանով եւ Ռոզալին։ Սիրելի ընկերներ, մի փոքրիկ տեղեկատվություն այս 3 օրերի ընթացքում, որպեսզի ամեն ինչ ավելի պարզ ու հեշտ լինի, ստեղծվել է հատուկ հավելված Փայն հավելվածը, որտեղ գրանցվելով ձեր account-ը բացելով դուք բոլոր հարցերի պատասխանները կգտնեք, ինչպես նաև կկարողանաք հարցեր ուղղել բանախոսներին, այդպես ինքներդ մասնակցել այս ամենին։ Ես ուղղակի պիտի խնդրեմ ձեզ, եթե դժվար չի մի հատ հեռախոսները հիմա բոլորս միասին ունեք, չէ՞ հեռախոսներ։ Միասին կպնենք Wi-Fi-ին, Youth Forum 2023 Wi-Fi-ին խնդրում եմ կպնենք, որի գաղտնաբառն է Youth 2023։ Խնդրում եմ միացեք, հավելվածը ներբեռնեք, այս պահին մի փոքրիկ տեսանյութ նայենք, որտեղ ավելի մանրամասն ամեն ինչ կներկայացվի ձեզ եւ կշարունակենք, խնդրեմ ելի մի պահ ուշադրություն էկրանին, համեցեք։ Ազգային երիտասարդական համաժողովի հարգելի հյուրեր եւ մասնակիցներ։ Ուրախ ենք տեղեկացնել, որ համաժողովի ընթացքում օգտագործելու ենք Փայն հավելվածը, որը կլինի ձեր հիմնական ուղեցույցը ամբողջ համաժողովի ընթացքում։ Հավելվածի միջոցով դուք կկարողանաք տեսնել մեր ամբողջ օրակարգը 3 լեզուներով, ծանոթանալ բանախոսների եւ մոդերատորների հետ եւ ուղղել ձեր հարցերը բոլոր քննարկումների ժամանակ։ Հավելվածից օգտվելու եւ ներբեռնելու համար իհարկե ձեզ անհրաժեշտ է ինտերնետ։ Կարող եք միանալ համաժողովի ինտերնետին։ Եթե դեռ չեք ներբեռնել Փայն հավելվածը, դուք կարող եք մուտք գործել ձեր հեռախոսների Google Play կամ App Store-ը եւ ներբեռնել Փայն հավելվածը Փայն Events գրելով։ Հավելվածը ներբեռնելուց հետո սխմելով բացել Open կոճակը, դուք կմտնեք արդեն հավելվածի մեջ։ Այստեղ պետք է ստեղծեք ձեր անձնական պրոֆիլը։ Այստեղ դուք կարող եք փնտրել եւ գտնել մեր համաժողովը, սեղմելով Join New Event կոճակը, գրելով Youth Forum բառերը, դուք կմիանաք մեր event-ին։ Սա մեր հավելվածն է։ Դուք կարող եք ծանոթանալ օրակարգի հետ անգլերեն, ռուսերեն եւ հայերեն լեզուներով։ Բացելով օրակարգը դուք կարող եք ընտրել եւ տեսնել մանրամասները, ծանոթանալ խոսնակների հետ։ Սեղմելով chat կոճակը դուք կարող եք հարցեր ուղղել բոլոր քննարկումներին։ Այստեղ քննարկումներից առաջ կստեղծվի քննարկումներին համապատասխան chat-ը, որտեղ դուք կարող եք ձեր հարցերը ուղղել։ Նկատի ունեցեք, որ պանելային քննարկումների ժամանակ դուք կարող եք հարցեր ուղղել միայն հավելվածի միջոցով։ Հավելվածի միջոցով դուք կարող եք նաև ծանոթանալ մեր գործընկերների հետ
Օգտագործելով հավելվածը դուք կկարողանաք նաև կապեր հաստատել համաժողովի բոլոր մասնակիցների հետ։ Կարող եք ծանոթանալ ցուցահանդեսի եւ էքսպոյի մասնակիցների հետ, պատասխանել կազմակերպիչների հարցերին եւ ստանալ ծանոթություններ։ Համաժողովին լիարժեք մասնակցելու համար հավելվածի օգտագործումը պարտադիր է։ Ահա, հուսամ ներբեռնեցիք։ Դե ինչ, ժամանակն է սկսենք բանել այն քննարկումները։ Ես հիշեցնեմ, որ քննարկումների ժամանակ հարցեր բանախոսներին կարելի է հղել միայն հավելվածի միջոցով, այնպես որ եւս մեկ անգամ շտապեք ներբեռնել։ Ես ուզում եմ խնդրել ծափահարություններով դիմավորենք նրանց եւ այսպես նիստի մոդերատորն է Armenian Volunteer Corps-ի գործադիր տնօրեն Արինա Զոհրաբյանը։ Համեցեք։ Բանախոսներն են ԱՄՆ համահայկական ուսանողական ասոցիացիայի նախագահ Մհեր Հարությունյանը, Հայ բարեգործական ընդհանուր միության Սփյուռքի երիտասարդության ծրագրերի ղեկավար Գայանե Մանուկյանը, բարև ձեզ, համեցեք, խնդրում եմ, Սանկտ Պետերբուրգի հայկական տարածաշրջանային երիտասարդական ասոցիացիայի հիմնադիր եւ ղեկավար Արշակ Հովանիսյանը, համեցեք, Հաբ Արցախ հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն եւ Sunrise Ստեփանակերտ արվեստի փառատոնի ղեկավար Շուշան Քեշիշյանը, բարև ձեզ, համեցեք, եւ Հայ առաջադեմ երիտասարդություն հասարակական կազմակերպության նախագահ Գրիգոր Երիցյանը։ Համեցեք, խնդրում եմ։ Ես հնչեցնեմ նաեւ քննարկման թեման երիտասարդների ներգրավվածության մոդելները Սփյուռքում, Հայաստանում, Արցախում։ Ես խոսքը փոխանցեմ ձեզ, խնդրեմ, համեցեք, ձեզ հրաշալի զրույց եմ մաղթում, եկեք եւս մեկ անգամ ծափահարություններով սկսենք։ Բարի ընթացք ձեզ։ Մեզ ասեցին, քանի որ 11:45 պիտի ավարտենք, որ մենք 2 րոպե ամեն մեկս ունենք խոսալու, ոչինչ ժողովուրդ։ Մարչը հասկացավ իմ կատակը, ինչ լավ է։ Բարելույս բոլորին, շատ զգացված եմ, երբ որ ինձ Սփյուռքի հանձնակատարից զանգահարեցին, որ այս ձևի ֆորում են կազմակերպում երիտասարդների համար, ասեցի ուֆ, ինձ դեռ երիտասարդ են համարում։ Շատ արագ հասկացրեցին, որ չէ, փորձը պարզապես ձեր լավն է։ Իմ անունս Արինա է ու միջև իմ շատ հսկայական լավ կոլեգաներից ներկայացնեմ, ուզում եմ մի 2 պատմություն ձեզ պատմեմ։ Ես մեծացել եմ, ծնվել եմ Անգլիա, մեծացել եմ Պարսկաստան, գնացել եմ Ամերիկա, ավարտել եմ Կանադա, Իսպանիա եմ ապրել, շատ եմ գնացել եկել ու այդքան ինձ հայ չեմ զգացել։ 2001 թվականում իմ եղբայրս որոշում է գա կամավորություն անի Հայաստանում։ Շատ մրցունակ մարդ եմ։ Եթե եղբայրս կարող է գա կամավորություն անի, այդ դեպքում ես է պիտի գամ, բայց մի քիչ ավելի երկար։ Եկա մի ծրագիրով հայ կամավորների միությունով։ Մի տարին դարել է 21։ Տարիքս չգուշակեք, խնդրեմ, չեմ ուզում այդ տեսեմ։ Ու ամուսնացել եմ մի հատ հայաստանցու հետ։ Ամուսինս հույսով եմ չլսի այդ ծիծաղները հետո։ Բայց միջև ամուսինս ու պապաս, բացի այդ եղել է մի հատ տղամարդ, որ իմ կյանքս ամբողջովին փոխել է։ Ուզում եմ իր պատմությունը ձեզ պատմեմ։ Ջեյսոն Դեմիջյան, որը տերհայր է հիմա Ֆլորիդա նահանգում։ 90-ական թվականներում մեկնում է Հայաստան, որպես խաղաղության կորպուսի անդամ, կամավորություն անելով 2 տարի։ Սենց մտածելով, ես ինչ գժական լավ ծրագիր է, ես պիտի նման ծրագիր ստեղծեմ Հայաստանում, որ Սփյուռքին ավելի կամուրջ ստեղծեմ Հայաստանի հետ։ 2001 թվականում գալիս են առաջի կամավորները, իսկ երկրորդը արդեն այդ խումբի հետ, մի քիչ ավելի ծեր խումբերի հետ գալիս եմ ես։ Էդիլ Հովնանյանը ով է լսել։ Ով գիտի Էդիլ Հովնանյանը։ Դրա համար շատ ավելի պիտի ծափ տայի կամոց ես։ Էդիլը Սովետ Հայաստանի ժամանակ եկել է Հայաստան որպես ուսանող ստադիբար
Ու ոնց որ մենք բոլորս զգում ենք, Հայաստանից լավը չկա, անկախ հայ ես թե հայ չես, մեր լրիվ ուրիշ է, մեր Հայաստանը ուրիշ է, ես կամավորներ եմ բերում, ասում են, ես ինչ լավ տեղ եք ապրում, ով որ սենց կասկածելով մտածում է հայերից, որ ուզում են գնան, սխալ եք մտածում, միանգամից մտքա փոխվում ենք։ Էդիլը ստեղծում է, այդ կապը, այդ մի տարվա ապրելը հայերեն չխոսալով, ընենց իր համար կապ է ստեղծում երկրի հետ, ընենց զգացողություններ ունենում, որ վերջում շատ մեծ ծրագիրներ է անում իր Հովնանյան հիմնադրամով եւ նաեւ դեպի հայք։ Հիմա հարց նոմեր 1, տեսնենք ով է ինձ լսում, ով է դեպի հայկով եկել Հայաստան։ Ամոթ ես չենք սովորացել մի քիչ սենց ավելի ոգևորված լինել։ Իսկ ով է գալու դեպի հայկով այս ամառը։ Ու մինչ այժմ ABC եւ դեպի հայկով ես երկու անձնավորությունները, որ իրենք ունեցել են գժական լավ իմաստավոր ծրագիրներ, մինչ այժմ 3600 ավելի մարդ, մեծամասնությունը սփյուռքահայ, բայց նաեւ օտար երկրացի եկել են Հայաստան։ 300-ից շատը մնում են Հայաստան։ Դա կարևոր բան է։ Մենք հույս ունենք, որ դա շուտով կշատանա։ Մեհեր պիտի հետո մնաս։ Բացի այդ դրանք, որ մնացել են, 70-ից ավելի շատ կազմակերպություններ, ծրագիրներ ստեղծել են, որը Հայաստանը բարելավում է։ Օտար լեզու սովորացնելուց։ Պատերազմից հետո խոսել այն մարդկանց հետ, ովքեր շատ մեծ տրավմաներ են ապրել, շատ մեծ խնդիրներ են ունեցել, իրանց պատմությունները collect անեն first hand testimonials, ով կթարգմանի, այդ մեկը հայերեն չեմ կարող ասել, օգնել մարդկանց աշխատանք գտնելու համար, ստեղով է բնակարան բարձնում, գլխացավանք, չէ, հա, հիմա փորձում են մեր կամավորներից մեկը այդ պրոցեսը շատ հեշտացնել, նայում են կան ինչ խնդիրներ, փորձում են լուծել։ Այն անձնավորությունները, որ այսօր իմ հետ նստած են, երիտասարդ են, ծեր եմ ինձ զգում, կային է դուել։ Ու պատմելու են իրանց ծրագիրների, կազմակերպությունների մասին, բայց միջև իրանց փոխանցեմ, ես ունեմ ձեր հետ կապված հարցեր։ Ով է Սփյուռքից։ Հիմա կարևոր հարց բոլորս նայում ենք, Սփյուռքից ովքեր են ուզում մնան Հայաստան։ Ով չի ուզում մնա, այն նոլիկները հանեք, գցում ենք իրանց վրա, չէ լավ, ոչ մի վախեցանք։ Արցախից ովքեր են։ Ես համոզված եմ, որ այս երիտասարդների սենյակում շատ ենք, չէ, սենց հայերի մեջ խոսք կա, շատ ենք փնողում, շատ ենք բողոքում, երկիրը երկիր չի, կառավարությունը չի, մհերը չէ։ Վсё։ Դուք եք լուծելու այս հարցը։ Դուք եք ամեն ինչ անելու, որ այս երկիրը առաջ գնա, Հայաստան եւ Արցախ իրար հետ առաջ։ Ահա, հիմա կուզենամ առաջինը ներկայացնեմ Մեհերին, ում հետ հանդիպել եմ մի քանի օր առաջ, առաջի անգամ, Google Meet-ի ժամանակ մի կեժամ ուշացել է, որովհետև պայմանագիր է ստորագրում վարձակալության հետ կապված ինքն էլ այդ գլխացավանքով ապրել, բայց անում է շատ մեծ գործ ԱՄՆ-ում, կխնդրեմ ինքը մի հատ ներկայանա։ Լսվում է։ Բարև բոլորին, ես Մեհր Հարությունյանն եմ, ես համահայկական ուսանողական ասոցիացիայի ASA ղեկավարն եմ։ Ես ծնվել մեծացել եմ Գլենդել քաղաքում, Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում։ Այս տարի ես ավարտեցի UCLA-ից, Go Bruins, ստանալով քաղաքագիտության եւ ռուսագիտության բակալավրի կոչում։ Մի քիչ խոսեմ ASA-ի մասին, ուրեմն ASA-ին Միացյալ Նահանգների եւ հատկապես Կալիֆոռնիայի նահանգի համալսարաններում եւ քոլեջներում գտնվող հայ ուսանողական կազմակերպությունների միավորող եւ համակարգող կառույցն է։ Մենք ունենք ավելի քան 20 տարվա պատմություն, այդ 20 տարվա ընթացքում մենք կարևոր դեր ենք խաղացել հայ ուսանողների միջև կրթական միասնության
մշակութային պահպանման նպատակների ուղղությամբ համագործակցության ֆորում եւ հարթակ ստեղծելու գործում։ Մենք կազմակերպում ենք բազմաթիվ տարատեսակ միջոցառումներ եւ նախաձեռնություններ, մեկի մասին պատմեմ, ուրեմն մենք ամեն տարի կազմակերպում ենք leadership retreat, որի ընթացքում մենք ընտրում ենք մի քանի տասնյակ ամերիկահայ ուսանողներ, որը ապագա համայնքային առաջնորդ դառնալու պոտենցիալ են ցույց տալիս, եւ մենք իրանց կապում ենք տարբեր որոշ ազդեցիկ անձանց հետ, մասնագետների հետ եւ ակտիվիստների հետ, եւ սովորացնում ենք մեր ուսանողներին կարեւոր կազմակերպչական եւ քաղաքական սկիլեր եւ պատրաստում ենք, որպեսզի իրանք դառնան հետագա երիտասարդական եւ համայնքային առաջնորդներ, community leader-ներ։ Բացի դրանից մենք ուրիշ բազմաթիվ միջոցառումներ ենք կազմակերպում, դրամահավաքներ եւ այլն։ Ինձ թվում է այդքանը ԱԼՍ-ից, ես ուզում եմ ինչքան հնարավոր շատ ժամանակ թողնել այսօրվա քննարկմանը, հույսով եմ շատ կառուցողական խոսակցություն ենք ունենալու։ Մերսի Մհեր ջան։ Հիմա հետաքրքիր հարց, ով է ASA-ի անդամ, ամեկա ով է սովորում, որ ASA-ի անդամ է։ Do you know them? Ճանաչում ես, տեսնում ես, որտեղ ես բան չեմ տեսնում։ Okay. Մյուսը հիմա կուզենամ փոխանցեմ Գայանեն ինձ ստիպեց, որ իր կազմակերպությանը անունը չասեմ, քանի որ իմ մոտ հայերենի բառապաշարս 21 տարիով ապելով Հայաստանում դեռ նորմալ չի, ներողություն։ So Գայանե ջան։ Լսում եք, շատ շնորհակալություն Արինա, իսկապես շատ հաճելի է տեսնել այսքան երիտասարդներ ու ոգևորվել այս իրականությունից, ես Գայանեն եմ, իմ տարիքն էլ չփորձեք գուշակել, ու ի տարբերություն Արինայի, ես ծնունդով Հայաստանից եմ ու հայտնվել եմ Նյու Յորքում, բայց շատ հաջողակ եմ ինձ համարում ու շատ օրհնված, որ ներկայացնում եմ հայկական բարեգործական ընդհանուր միությունը AGB-ուն, ոնց որ շատերդ վստահ եմ կիմանաք, երբեմն էլ ցավոք սրտի լսում եմ ագբու, բայց տենց չի, եթե չգիտեք, AGB-ուն կամ ՀՀ-ում աշխարհի ամենահին հայկական բարեգործական կազմակերպությունն է, որը հիմնադրվել է 1906 թվականին Եգիպտոսում եւ իր շուրջ մեկ դարյա ավելի քան մեկ դարյա գործունեության ընթացքում 117 տարի հավատարիմ է մնացել իր հիմնադիրների առաքելությանն ու տեսլականին, որն է նպաստել համայն հայության բարգավաճմանն ու բարօրությանը եւ հայրենիքում ու Սփյուռքում մեր երկար տարիների գործունեության ընթացքում մենք հայկական բարեգործական ընդհանուր միությունը կարևոր դեր է կատարել մեր հայկական ինքնության, ժառանգության, հոգևոր եւ մշակութային արժեքների պահպանման գործում իր հարուստ ու բազմազան ծրագրերի միջոցով, որոնք հիմնված են հայկական բարեգործականի 4 հիմնասյուների վրա՝ կրթական, մշակութային, սոցիալ-տնտեսական եւ մարդասիրական։ AGB-ի երիտասարդական ծրագրերը շատ կարևոր մասն են կազմում մեր բարեգործականի գործունեության եւ այդ ծրագրերը ամրացնում են մեր հիմնասյուները եւ լրացնում են մեկը մյուսին իրենց նպատակային, բովանդակային, տարիքային եւ ժամանակային ձևաչափերով եւ հիմնականում ոնց որ վստահ եմ բոլոր երիտասարդական ծրագրերը ուղղված են երիտասարդներին հայեցի դաստիարակելու նրանց եւ անձնական եւ մասնագիտական զարգացմանն աջակցելու
ուղղված են նաև նրանց որպես հաջողակ երիտասարդներ դարձնելու եւ իրենց տեղական համայնքներում եւ որպես գլոբալ ոչ հայկական համայնքներում եւ շատ կարճ պիտի ասեմ, որովհետեւ շատ են ծրագրերը իրականում, եթե հարցումներ կունենաք, ավելի մանրամասն յուրաքանչյուր ծրագրի մասին քննարկմանը կխոսենք, կրթական ու մշակութային ծրագրերի շրջանակներում մենք աջակցում ենք բարձրագույն կրթությանը, կրթաթոշակներ տրամադրելով ավելի քան 40 երկրի ծագում ունեցող հայ երիտասարդների, ովքեր սովորում են աշխարհի տարբեր երկրներում, տարբեր ոլորտներում, շուրջ տարեկան առումով մոտ 600 ուսանող կրթաթոշակ է ստանում եւ նաեւ աջակցում ենք ապագա առաջնորդների զարգացմանը մեր Global Leadership ծրագրի, մեր Goris Leadership ծրագրի, երիտասարդ արհեստավարժների խմբերի եւ mentorship ծրագրերի միջոցով, իսկ սոցիալ-տնտեսական եւ մարդասիրական ծրագրերի շրջանակներում մենք հնարավորություն ենք տալիս կամավորներին ներգրավել բոլոր մեր ծրագրերում եւ նախաձեռնություններում, ովքեր մեծ ցանկություն ունեն իրենց ներդրումը ունենալ հայրենիքի ընդհանրապես սփյուռքի զարգացման հարցերում, պետք է անպայման նշեմ, որ բարեգործականի բոլոր ծրագրերը երիտասարդական եւ ոչ երիտասարդական, շատ ավելի փոքրիկներին անգամ ունեն կամ ստեղծվում են, ձևափոխվում են հաշվի առնելով մեր ժամանակի ընթացիկ բոլոր պայմանները, հրամայականներն ու կարիքները։ Շնորհակալություն։ Մերսի։ Մեր հաջորդ սպիկերը շատ հետաքրքիր անձնավորություն է, երբ որ մենք նախորդ պատրաստվում ենք այս խոսակցության համար, Արշակը, որը հայերեն շատ լավ խոսում է ինձանից լավ, բայց իր մոտ ոնց որ առաջի լեզուն ռուսերեն է, ինձ վախեցրեց ասելով, որ կարող է ռուսերեն խոսալ։ Բայց եկեք իրանց ոգևորացնենք, որտեղ իմ հայերենս այսքան վատ դինելով, ես հայերեն խոսալով, համոզված եմ, որ ինքը շատ հետաքրքիր պատմելու է իր գործընթացը Ռուսաստանում, որ շատ ողջունելի է։ Բոլորին ողջունում եմ, անունս Հովհաննեսյան Արշակ է, ես Ռուսաստանի Սանկտ Պետերբուրգ քաղաքի հայ երիտասարդական միության ղեկավարն եմ, որը կոչվում է ԱՌՄԱ։ Սանկտ Պետերբուրգում ապրում են ավելի քան 200 հատ ազգություններ, էթնիկ խմբեր, կան բազմաթիվ կազմակերպություններ եւ ասոցիացիաներ։ ԱՌՄԱ-ն Ռուսաստանի եւ իհարկե Սանկտ Պետերբուրգի ամենամեծ եւ ամենաակտիվ կազմակերպություններից մեկն է, որն արդեն 13 տարից շարունակ իր միջոցառումներով համախմբում է մոտ հազարավոր երիտասարդներ։ Խոսենք ԱՌՄԱ-ի առաքելության մասին, ԱՌՄԱ-ի առաքելությունը ստեղծել հայ երիտասարդների արդյունավետ համագործակցության համար նպաստավոր պայմաններ։ ԱՌՄԱ-ում, ԱՌՄԱ-ի խումբում կան մոտ 70 ակտիվիստներ, որոնք արդեն դարել են մի մեծ ընկերական խումբ եւ շարունակում են իր գործունեությունը իշա հայրենիքի, իշա Հայաստանի։ Երիտասարդները կազմակերպում են ԱՌՄԱ-ում մշակութային, կրթական, սպորտային եւ բարեգործական միջոցառումներ համ համայնքում, համ հայրենիք Հայաստանում, համ էլ Արցախում։ Այսպես կարճ կարող եմ հայերեն պատմել ԱՌՄԱ-ի մասին, նախապես ներողություն եմ ուզում խնդրել, որտեղ շարունակելու եմ հարցերին պատասխանել ռուսերենով։ Բոլորիդ կրկնակի ողջունում եմ եւ ցանկանում եմ ձեզ, մաղթում եմ
արդյունավետ համագործակցություն այս 3 օրը։ Մերսի ձեզ։ Արշակ, մի հատ էլ հարց։ Երբ որ մենք խոսում ենք, դու ասացի, որ եկել էի Հայաստան մոտ 2 շաբաթով, այցելելու համար եկել էի կարճ ժամանակով, մի հատ այդ պատմի, այդ հետաքրքիր պատմությունը։ Մի տարի առաջ 2 շաբաթով եկել էի հանգստյան, կարճ պատմություն է, 2 շաբաթով եկել եմ ու մնացել եմ, ես արդեն մի տարի է Հայաստանում եմ։ Այդ իմ համար ծապ չեն տալիս այդ մեծ բանը։ Մեր հաջորդ սպիկերը ոնց են ասում հայերեն։ Խոսնակ։ Ես էլ ուզում եմ ասեի խոցածող, ճոգում եմ, որ ճիշտ չէ, խոսնակ։ Մեր հաջորդ խոսնակը Շուշանը շատ հետաքրքիր անձնավորություն է, որ նաև այսօր առաջի անգամ եմ պատիվ ունեցել հանդիպել, որը իր ամբողջ օրվա գործընթացը Արցախի հետ կապված է, եկեք իրան լավ ողջունենք ու կխնդրեմ ներկայացնի։ Բարև բոլորին, շատ շնորհակալ եմ նախ հրավերի համար, որ մասնակից լինեմ այս պանելին եւ նաեւ ներկայացնեմ Արցախը, դա իմ համար շատ մեծ պատիվ էր։ Ես ներկայացնում եմ Hub Արցախը, դա նախ եւ առաջ համատեղ աշխատանքային տարածք է co-working space Ստեփանակերտում, որը հիմնել ենք արդեն 2 տարի առաջ, շուտով մեր 2 տարեկանն է լրանում, կարող եք մեզ շնորհավորել։ Ես ինքս արմատներով կեսաբից եմ, մեծացել եմ Բեյրութում, տեղափոխվել եմ Հայաստան 2020-ի սեպտեմբերին առաջին Իգոր ծրագրի շրջանակներում եւ այդ ժամանակ աշխատում էի արտաքին գործերի նախարարությունում, բայց երբ պատերազմը սկսվեց եւ ավարտվեց, ես ինքս մասնագիտությամբ հետ պատերազմյան վերականգնման մասնագետ եմ, այնպես որ իմ համար դա ինչ որ ընտրանք չէր, իմ համար միանշանակ հստակ էր, որ ես պետք էր գնայի Արցախ։ Ու երբ տեղափոխվեցի Արցախ ու հիմնեցինք Hub Արցախը, ես ուղղակի մնացի Արցախում։ Հիմա բախտի բերմամբ է, որ բլոկադայի այս կողմում եմ գտնվում, բայց նաև ցանկանում եմ ողջունել Hub Արցախի ողջ անձնակազմին, որ իրանք ամեն օր գետնի վրա Արցախում հսկայական ու շատ կարևոր աշխատանք են տանում, այնպես որ խնդրում եմ մի հատ Արցախի մեր թիմին։ Համատեղ աշխատանքային տարածք լինելուց բացի Hub Արցախը նաև հասարակական կազմակերպություն է եւ մենք այս մեր 2 տարվա գործունեության ընթացքում ունենք արդեն ավելի քան 6 ծրագրեր տարբեր ոլորտներում, սկսած ձեռնարկատիրության խթանման ոլորտից, մեդիա գրագիտության ոլորտից, տարբեր երիտասարդական, հասարակական նախաձեռնություններ։ Եվ մի հետաքրքիր բան պատմեմ, որ երբ մենք սկսեցինք մեր գործունեությունը, ի սկզբանե մեր համար դա բան չէր, պարտադիր չէր, որ մեր գործունեությունը լինի հենց երիտասարդական կամ հենց թիրախավորի երիտասարդներին։ Բայց սկսեցինք մեր առաջին ծրագիրը ու միջին տարիքը դիմորդների 22 տարեկան էր։ Երկրորդ ծրագիրը սկսեցինք, որ առաջինը ձեռնարկատիրական ծրագիր էր, երկրորդը քաղաքասարակության ծրագիր էր, որ նորից միջին տարիքը 24 էր այս դեպքում։ Ու մենք հասկացանք, որ եթե մենք խոսում ենք Արցախում որևէ փոփոխություն գրանցելու մասին կամ որևէ աշխատանք տանելու մասին կամ որևէ ներուժի մասին, դա երիտասարդների մասին է։ Ու դա կապ չունի, թե մենք Ստեփանակերտում ենք անում կամ Մարտակերտում կամ Մարտունիում կամ Ասկերանում, Արցախում երիտասարդության մոտիվացիան ու եռանդը մի այլ քանակի է եւ գիտեմ ովքեր որ եղել են Արցախում կամ աշխատել են Արցախի հետ, համամիտ կլինեն իմ հետ, ճիշտ է։ Եվ հուսով եմ, որ Hub Արցախը կարողանում է երիտասարդների կարիքները ճիշտ գնահատել եւ դրանց ճիշտ արձագանքել եւ մեր նպատակն է հենց խթանել Արցախում մարդկային ռեսուրսը եւ դրա ամենակարևոր եւ ամենամեծ խմբակը հենց երիտասարդներն են, այնպես որ շնորհակալ եմ եւ հուսով եմ, որ շատ հետաքրքրական քննարկություն կունենանք հիմա։ Որպես խոսնակներ մենք մեր գործը ոնց ենք անում։ There's a reason for my question. Այդ դեպքում որպես լսարան, ինչի եք դուք ձեր գործը այդքան վատ անում։
Հարցեր չկան դեռ, եթե հարցեր չկան, ես նեղանալու եմ ու ես մուր պահող եմ, նախորդ այդ զգուշացնեմ։ So խնդրում եմ, եթե կան հարցեր, մոդելներ, որ ձեզ հետաքրում է կոնկրետ այս անձնավորությունների հետ կապված, խնդրում եմ այդ հարցերը տվեք, որովհետև մենք մինչև 12:30 ձեր հետ ենք ու հույս ունենք, որ ինչ որ ձեզ կիսվելու է, ձեզ օգնելու է ձեր ապագայում։ Ես ձեր մարդու բանով լինելով չլսեցի թարգմանի հարցը։ Աջանդան ձեր փայն հավելվածի մեջ կա օրակարգը։ Մենք այս պահին մեր թեման խոսում է երիտասարդների ներգրավվածությունը ու այդ ասեցի նորմալ։ Հիմա այդ ենք քննարկում։ Security հետ կապած այս երկու օրվա ընթացքում հաստատ լինելու է։ Հիմա մեր վերջի այսօրվա ներկայացնողը Գրիգոր, դու ջոգում ես, որ միակ հայաստանցին ես, որ Հայաստանում մնացել ես։ Գային է կներես, պիտի մի բան ասեի։ Գրիգորի հետ արդեն 1000 տարի աշխատում եմ, չնայած ինքը շատ դեռ ջահել մարդ է, ու անհամբեր սպասում եմ պատմի իր շատ մեծ գործը Հայաստանում։ Ողջույն բոլորին, շնորհակալ եմ հրավերի եւ այս հնարավորության համար։ Մասնագիտությամբ ես միջազգայնագետ եմ եւ քաղաքագետ, բայց իմ գիտակցական կյանքի դերևս ամբողջ մասը աշխատել եմ երիտասարդների հետ, ներգրաված եմ եղել քաղաքացիական հասարակության տարբեր նախաձեռնություններում եւ 2009 թվականին մի խումբ համախոհ երիտասարդների հետ մենք ստեղծեցինք հայ առաջադեմ երիտասարդություն կամ երիտասարդների շրջանում ավելի հայտնի Armenian Progressive Youth APY կազմակերպությունը ունենալով շատ պարզ, բայց այդ ժամանակ շատ բարդ իրականանալի նպատակ այն է լսելի դարձնել երիտասարդների ձայնը եւ այդ ժամանակ մենք դժվար թե պատկերացնեինք, որ տարիների ընթացքում ստեղծելու ենք Հայաստանում ամենամեծ երիտասարդական շարժումը, որը փոխելու է հազարավոր մարդկանց կյանքեր։ Այսօր կազմակերպությունը բավականին մեծ գործունեություն է ծավալում եւ իր առաքելությանը հավատարիմ փորձում է ձևավորել մի միջավայր, որտեղ երիտասարդները կարողանում են իրացնել իրենց ներուժը, մասնակցել տարբեր հասարակական, քաղաքական, քաղաքացիական գործընթացներին եւ որ ամենակարևորն է ազդել որոշումների կայացման գործընթացների վրա։ Այս պահին մենք ընթացիկ ծրագրեր ունենք թերևս Երևանի բոլոր շրջաններում, Հայաստանի բոլոր մարզերում եւ մի քանի ուղղություններով ենք աշխատում։ Առաջին ուղղությունը, որի շուրջ աշխատում ենք, դա երիտասարդների քաղաքացիական կրթությունն է, ժողովրդավարական արժեքների տրամադրումը, պետական տարբեր մարմինների հետ երկխոսությունը երիտասարդների մասնակցության եւ երիտասարդության իրավական ուրեմն կարգավորումների շուրջ։ Մյուս կարևոր ուղղությունը դա հայ երիտասարդների զբաղվածության եւ ձեռնարկատիրության խթանումն է եւ փորձում ենք նպաստել, որ երիտասարդները ավելի ակտիվ ներգրավեն տնտեսության մեջ, խթանում ենք ոչ ֆորմալ կրթությունը, կամավորությունը, երիտասարդական աշխատանքի ճանաչումը, ինչպես նաեւ վերջին շրջանում իրականացնում ենք տարբեր մարդասիրական ծրագրեր աջակցելու տարբեր բարդ իրավիճակներում հայտնված մեր հայ երիտասարդներին։ Թերևս այսքանը, ես գիտեմ, որ մենք շատ քիչ ժամանակ ունենք, բայց ավելացնեմ, որ 3 ամիս առաջ նաև հիմնադրել ենք Երևանում առաջին երիտասարդական կենտրոնը եւ եթե ժամանակ կունենաք, բոլորիդ հրավիրում եմ այցելել եւ տեղում ծանոթանալ մեր գործունեությանը։ Շնորհակալություն։ Մեր առաջի հարցը ես ասեմ, փորձեմ թարգմանեմ հայերենով, տեսնեմ կստացվի։ Գայնա ջան, կխնդրեմ առաջինը դու սա փորձես պատասխանել։ Ագբուն, ով այդ պիտի ասի կներես։ Ոնց է կարողանում ներառեք երիտասարդները ձեր ծրագրերի մեջ եւ համայնքների մեջ։ Որովհետեւ ոնց որ բոլորս գիտենք, սպառվածությունը շատ է։ Այն երեխեքը ջահելությունը, որ ուսումի մեջ են, սովորում են, այն մարդիկ, որ արդեն կյանք ունեն, աշխատանք են, ժամանակը շատ սուղ է լինում։ Ոնց է, ինչն է գաղտնիքը, որ մարդիկ կարողանան ճիշտ ներգրավեն երիտասարդներին։ Արինա ջան, ագբու չենք ասում,
Ուրեմն, քանի որ արդեն նշեցի, որ մենք ունենք շատ հարուստ ծրագրերի շարք երիտասարդների համար, մեր ներգրավվածության աստիճանը կախված է մեր ծրագրերի քանակից։ Բարեգործականը իր ներկայությունը ունի շուրջ 40 երկրներում եւ 70 քաղաքներում իր մասնաճյուղերի, իր շրջանների եւ երիտասարդ արհեստավարժների HBU Young Professionals, վստահ եմ ովքեր որ գիտեն HBU-ն, լսել են Young Professional-ների մասին, մեր երիտասարդ արհեստավարժների տեղական եւ գլոբալ այդ ցանցի միջոցով մենք կարողանում ենք ներգրավել։ Ու եթե քանի որ ավելի տարիքային խումբը համապատասխանում է մեր Young Professionals-ների ծրագրին, ես ասեմ, որ գրեթե յուրաքանչյուր մեր մասնաճյուղում, chapter-ներում եւ մեր շրջաններում մենք ունենք մեր YP խումբերը, որոնք որ շատ ակտիվ գործունեություն են ծավալում եւ իրենց տեղական համայնքներում եւ իհարկե նաեւ ունեն իրենց գործունեությամբ ուղղվածություն դեպի Հայաստան, դեպի Արցախ եւ դա վստահաբար կարող եմ ասել, որ ամենամեծ ցանցն է աշխարհում, հայկական ցանցը, որը որ իր մեջ ներգրավում է ավելի քան 20,000 երիտասարդներ ու այդ խումբը չնայած որ ստեղծվել է միայն տեղային մեր մասնաճյուղում, մեր LA chapter-ում 1995 թվականին 28 տարիների ընթացքում արդեն ընդլայնվել է մեր YP network-ը, ցանցը եւ արդեն ունենք ավելի քան 40 խմբեր, որոնց նպատակը, ինչպես որ մեր բոլոր երիտասարդական խմբերի նպատակներն են, կապել համայն հայությանը, հայ երիտասարդներին իրար հետ եւ իրենց ներուժը օգտագործել, իրենց ովքեր որ դեռ իրենց առաջին քայլերն են անում իրենց մասնագիտական ոլորտներում աջակցել ավելի երիտասարդ ուսանողներին, կազմակերպել դրամահավաքներ, միջոցառումներ եւ իհարկե շատ սերտ համագործակցում են մեր տեղային մասնաճյուղերի հետ, դպրոցների հետ եւ տարեկան առումով մոտ 90 միջոցառում են կազմակերպում մեր երիտասարդ արհեստավարժերի խմբերը եւ ունեն իրենց signature ծրագրերը, դա 2 տարին մեկ անցկացնում են Focus Forum-ը, որը անկեղծ ասած մի քանի ընդամենը 1 օր առաջ ավարտվեց, Մադրիդում էր անցկացվում եւ համախմբում են 500-ից ավելի երիտասարդներ, որոնք միավորվում են մեկ տանիքի տակ, կիսելու իրենց գիտելիքները, քննարկելու խնդիրները, այն ինչը որ կարճ ասած տեղի է ունենալու 3 օրում այստեղ տարվա մեջ մի քանի անգամ կազմակերպվում է մեր երիտասարդ արհեստավարժների կողմից եւ գրեթե քարտեզի վրա որ կետնել, որ փորձեք գտնել, մենք մեր YP խմբերը ունենք։ Եթե անգամ չունենք մենք մեր YP խմբերը այդ տվյալ քաղաքում, միանշանակ խրախուսում ենք բոլոր երիտասարդներին, եթե որևէ մի քանի երիտասարդներ կան ու ունեն նպատակ միավորվելու եւ ավելի ամրացնելու իրենց կապը, ընդլայնելու իրենց հայկական ցանցը, անպայման ստեղծեն այդ YP խումբը։ Դե իհարկե եթե զուտ երիտասարդ առաջնորդների այդ ծրագիրը հաշվի չառնենք, մյուս ներգրավվածության մեր մեթոդը դա բոլոր ծրագրերն են, որ տեղային մեր մասնաճյուղերում իրագործվում են եւ տեղային եւ գլոբալ շրջանակներում գրեթե ունենք բոլոր բնակավարներից, եթե հետաքրքրված եք օրինակ
մշակույթով, արվեստով, գրականությամբ, պարով, թատրոնով կամ եթե ուղղակի ուզում եք լինել մենթորներ, կամավորներ, բոլոր հնարավորությունները կան եւ մեր HBU-ի եւ տեղական chapter-ներում եւ իհարկե մեր գլոբալ ավելի մեծ ծրագրերում։ Ես արդեն մի քանի հոգի տեսել եմ, ովքեր մեր ծրագրերը արել են, կարծեմ Արիսն աստեղ, Նանորն աստեղ, Քրիստինային տեսա, որ չէ, մեր summer internship ծրագիրն է մասնակցել, so գաղտնիքը զուտ լավ ձևավորված, լավ մշակված, փոխկապակցված, իրար լրացնող ծրագրեր ունենալն է եւ հակառակ կողմից ցանկություն ունենալը մասնակցել այդ ծրագրերում։ Ունեք ցանկություն։ Այդ ոնց որ կազմակերպիչներից խոսած։ Գայնա ջան, մի հատ continued հարցը դրա հետ կապած, տարիքային սահման կա ձեր scholarship-ների համար, իմ համար չեմ հարցնում։ Եթե դու որոշես շարունակել քո կրթությունը, ոչ, տարիքային անգամ 50 տարեկանում, 60 տարեկանում scholarship կստանաս։ Չէ, իրականում տարիքային սահմանափակում չկա, կախվածա թե կրթաթոշակներ տրամադրվում են, եթե սովորում եք Միացյալ Նահանգներում, կրթաթոշակներ տրամադրվում են զուտ հասկանալով որ բնագավառում եք սովորում, ունենք performing arts scholarship, ունենք հոգևորականների scholarship, ունենք արտ երկրում ուսանողների scholarship եւ իհարկե Միացյալ Նահանգներում, բայց տարիքային սահմանափակում չունենք։ Ուխայ, նենց որ 80 տարեկանում Արինա ջան, խնդրում եմ տարիքս ինչի ասեցի, գայն է։ Դե հիմա Հաջորդ հարցը, Շուշան ջան, քանի որ ladies first գաղափարնայի մոտ, անցնեմ քեզ։ Դու շատ հետաքրքիր ներկայացրեցի Հաբարցախը, բայց ընդհանրապես չխոսեցի Sunrise Ստեփանակերտի մասին։ Կխոսեմ մի քիչ մանրամասն ներկայացնես այդ ծրագիրը եւ նաեւ զուգահեռ պատմես ոնց կարողանում ես կապ ստեղծել Արցախ եւ Սփյուռքի հետ միջև։ Շնորհակալ եմ հարցի համար, ուրեմն Sunrise Ստեփանակերտը մեր տարեկան արվեստի փառատոնն է, որ վերջին արդեն 3 տարի է տեղի է ունենում Ստեփանակերտում, այս տարի նաև Երևանում։ Ինքը սկսեց որպես Հաբարցախի ծրագիր, բայց այժմ ինքը իր առանձին հիմնադրամն է, առանձին աշխատակազմով, առանձին ծրագրով եւ ֆոնդայտայնան պրոցեսներով։ Sunrise Ստեփանակերտը սկսվեց հենց ես համահիմնադիրն եմ, իմ հետ նաև հիմնադրել է Sunrise-ը Լիլիթ Հակոբյան, ով նորից իգործի ծրագրի շրջանակներում հայրենադարձվել էր։ Այնպես որ պատերազմից հետո երկուսով, որովհետև երկուսս էլ սիրում ենք արվեստ, սիրում ենք մշակույթ ու հասկանում էինք դրա կարևորությունը հետ պատերազմյան դժվար կոնտեքստում, ուզում էինք ինչ-որ բան անենք, այնպես որ փետրվար էր կամ հունվար երկուսով վերկացանք գնացինք Արցախ։ Լիլիթը առաջին անգամ էր Արցախում, ես եղել էի դրանից առաջ, բայց շատ այսպես ոտի վրա, այսպես ասած, գնացինք ու հասկացանք, որ մենք ուզում ենք միայն ցուցադրություն կազմակերպել, այնտեղ մեզ ասեցին, բայց կինոն էլ կա, գիտեք, կարող եք դա էլ կազմակերպել կինոդիտում։ Ասեցինք, օքեյ։ Հետո մեզ ասեցին, որ բա գիտեք, այս ինչը կա, որ ինքը շատ լավ վարպետաց դասեր է տալիս, կարող եք իրան էլ ներգրավել։ Ասեցինք, օքեյ։ Ու տենց շարունակ վերադարձանք Երևան ու հասկացանք, որ մենք վերադարձել ենք այսպես մեծ արվեստի փառատոնի ինչ-որ էսկիզով։ Ու անցանք աշխատանքի, դա 3 տարի առաջ էր, այս տարի նոր ենք վերջացրել մեր 3-րդ ամենամյա փառատոնը, այս տարի մի քիչ ավելի դժվար էր ճիշտն ասած կազմակերպչական աշխատանքները, երևի արդեն ենթադրում եք ինչ պատճառներով, բլոկադայի այս իրավիճակում փորձեցինք հիբրիդային որևէ ձևաչափով այն իրականացնել։ Ստեփանակերտում մեր բոլոր միջոցառումները ունեցան 30-ից 40 ամենակիչը մասնակիցներ, ընդհանուր ունեցանք 26 միջոցառումներ, դրանք կինոդիտումներ էին, վարպետաց դասեր, ունեցանք ցուցադրություն եւ ունեցանք նաեւ
համերգ պիտի ունենայինք, բայց չունեցանք, որովհետև շատ դժվար էր այս իրավիճակում դա իրականացնելը։ Այնպես որ այդքանը Sunrise-ի մասին, Արինա ջան ինձ մի բան էլ էր հարցրել։ Կապը Արցախի հետ։ Կապը Արցախ ու Սփյուռքի հետ ո՞նց է պահպանվում։ Կապը Արցախի եւ Սփյուռքի հետ հետաքրքիր հարց է։ Նախ ասեմ, որ 2 տարի է արդեն որ հաբը գործում է, մեզ այս ընթացքում Սփյուռքի գլխավոր անձնակատարի գրասենյակի աջակցությունը եղել է շատ մոտ եւ շատ կարեւոր, որովհետեւ օրինակ 2 տարի առաջ, երբ երիտասարդ տեսփանների ծրագիրներ առաջին անգամ տեղի ունենում, մի խումբ երիտասարդներ եկել էին Արցախ եւ այցելեցին հաբարցախ այստեղ տեսնում եմ մի քանիսին ովքեր այցելել են, երկրորդ տարին էլ պիտի գային, բայց ցավոք դա չստացվեց, բայց ինքս լինելով Սփյուռքից եւ իմ շրջապատը, որովհետեւ լիքը ընկերներ ունեմ Birthright-ից, լիքը ընկերներ ունեմ Լիբանանից, ովքեր եկել են, այսպես ստացվեց, որ ի սկզբանե իմ միջոցով էր այդ կապը լինում, բայց հիմա արդեն մեր հետևորդները, մեզ աջակցողները, մեր մասին իմացողները շատ են, ու մենք էլ դրա դիմաց փորձում ենք անընդհատ ստեղծել ուղիներ, որ կարող ենք այդ համագործակցությունն ապահովել։ Օրինակ, երբ բլոկադան սկսվեց, մենք ստեղծեցինք Քո ժամանակը Արցախին նախաձեռնությունը, որտեղ տարբեր մասնագետներ իրենց ժամանակը նվիրեցին Արցախին։ Իդեպ ասեմ, որ այդ նախաձեռնությունը դեռ ընթացիկ է, կարող եք այցելել մեր կայք habartsakh.org ու այնտեղ դուք նվիրեք ձեր ժամանակ, այսինքն դուք ուղղակի նշում եք ինչ մասնագետ եք ու քանի ժամ եք պատրաստ տալ Արցախին։ Ու մենք մեր ծրագրերի միջոցով միշտ պետք են լինում մենթորներ, մասնագետներ, առցանց դասընթացավարներ եւ հուսով եմ ոչ առցանց շուտով։ Այնպես որ հուսով եմ կարողացա պատասխանել հարցին, Արինա ջան։ Մերսի։ Մյուս հարցը Մհերին։ Որպես ASA-ի նախագահ մեր դասարանից հարցնում են, որ մի մենթորային ծրագիր ունեք, որը կարող է միացնի ձեր անդամներին այն հայ ուսանողները, ովքեր ունեն հետաքրքրություն ուսում շարունակել ԱՄՆ-ում, բայց անպայման վերադառնան Հայաստան։ Այդ վերջին մասը ես ավելացրեցի։ Շատ լավ հարց է։ Մենք ունենք որոշ մենտորային ծրագրեր, դա հիմնականում լինում է local ASA-ների level-ում, օրինակ UCLA ASA-ն ունի mentor-mentee ծրագիր, որտեղ մենք կապում ենք, ով որ արդեն սովորել է 4-րդ կուրսի ուսանողը, օրինակ առաջին կուրսի ուսանողների հետ, որ այդ համալսարանի մասին պատմեն, թե best practice-ները որն են եւ այլն։ Մենք հիմա աշխատում ենք իմիջիայլոց ստեղծելու ավելի մեծ network, որը կկապի հայ ուսանողներին, որը գտնվում են ստեղ եւ Միացյալ Նահանգներում գտնվող, դեռ սկսում ենք դա AUA հետ մենք համագործակցում ենք այդ հարցով, բայց հույսով եմ, որ հետագա տարիներում կունենք ավելի լայն ծրագիր, որովհետեւ իմ կարծիքով շատ կարեւոր է, որ հայ ուսանողները Միացյալ Նահանգներում ամերիկահայ ուսանողները չզգան որպես մի կղզի, որ իրանք ունեն օրինակ իրենք սովորում են UCLA-ում, իրանք տանոթ են UCLA իրանց ուրիշ ուսանողների հետ եւ օրինակ USC ուսանողների հետ, բայց վերջ։ Մենք փորձում ենք ինչքան հնարավոր է դա լայնացնենք եւ համել ներգրավենք ստեղ գտնվող ուսանողներին։ Իմիջիայլոց մենք այս տարի Teach for Armenia եւ Hidden Road Initiative-ի հետ մի partnership սկսեցինք, մի նախաձեռնություն, որի անունն է Artsakh Talks, որի ընդհանուր կոնցեպտը այն էր, որ Արցախում գտնվող teacher leader-ներին եւ ուսանողներին կապենք ստեղ գտնվող համ ուսանողներին, համ էլ սովորական անձանց Միացյալ Նահանգներում գտնվող եւ դա շատ successful նախաձեռնություն էր, մենք ամեն շաբաթ անում ենք Zoom call-եր եւ ճիշտ է այնտեղ շատ վտանգավոր եւ շատ դժվար պայմաններում են, բայց ինչքան հնարավոր էր փորձում ենք խոսել իրանց հետ եւ ճիշտ ասած մենք Սփյուռքից որ տեսնում ենք թե ինչ է կատարվում, չէ, Արցախում ինչ է կատարվում, Հայաստանում շատ բնական է, որ մենք զգանք, որ մենք, չգիտեմ, շատ դժվարագույն պայմաններում ենք, որ մենք ազդեցություն չունենք եւ իմ կարծիքով դա տանում է մեզ դեպի անգլերեն բառ օգտագործեմ, մի ազգային ոնց որ malaise, որ մենք ոնց որ
ուժ չունենք, ազդեցություն չունենք, բայց որ մենք կապնվում ենք Արցախում ուսանողների հետ, առաջնորդների հետ, ես անձամբ այնքան եմ ոգեշնչվում, իմ համար դա շատ inspirational նախաձեռնություններ, որովհետև որ կարդում ենք, չէ, ինչա կատարվում, բայց հետո որ խոսում ենք այդ ուսանողների հետ եւ իրանք պատմում են, թե ինչ է այնտեղ հիմա տիրող իրավիճակը եւ ցույց են տալի վիդեոներ, որ օրինակ Ստեփանակերտում իրանք հայկական պարով են զբաղվում։ Դա իմ համար շատ հուզիչ էր, որ այն ամենաբարդ պայմաններում դեռ իրանց հայությունը պահպանում են ու եկեք խոսենք Արցախի անվտանգության մասին, եկեք խոսենք Արցախի հայ մնալու մասին, որովհետև ճիշտ է անվտանգության մասին հետո օրակարգի մեջ կա, բայց սա անջատած չի, ուրեմն երիտասարդական involvement-ի հետ, որովհետև որ մենք զբաղվում ենք այս հարցերում, որ մենք դերակատարություն ունենք այս հարցերով, խոսում ենք մեր Արցախի ստուդենտների հետ, մենք էլ ենք ոգեշնչվում, մենք էլ ենք արդեն սպյուրքն էլ է այդ ամեն ինչից հետո inspire լինում եւ մեր համայնքներին բարելավում ենք։ Նենց որ այս ամեն ինչը փոխկապակցված է եւ հույսով եմ, երբ որ մենք ավելի line network ստեղծենք, այդ նույն inspirational atmosféran էլի կստեղծենք։ Ստեղ շատ կարևոր է, որ մենք բոլորս տեղեկացված լինենք։ Մհերը եւ AS-ին շատ հետաքրքիր պատասխան տվեց, որ շատ կարևոր է, բայց Հայաստանում կան բազմաթիվ ծրագիրներ, որը օգնում են մենտորինգով, կրթաթոշակներով մեր հայ երեխեքը, երիտասարդները մեկնեն ԱՄՆ եւ այլ երկրներ, քանի որ միջև տեղափոխվել եմ Հայկամովերների միություն, մոտ 19 տարի աշխատել եմ admissions ընդունելության բաժնում AUA-ում եւ նախկինետ Ամերիկայի պետական կառավարության կողմից կրթաթոշակների հատուկ ծրագիրներ։ Միշտ հարցեր տվեք, հիմա այն դարն է, որ ամեն ինչը ինտերնետի վրա է, դժբախտաբար իմ համար, որտեղ երեխեքս որ մտնում են ինտերնետ, ուզում եմ սպանեմ իրանց, չէ, իրանք ինձ են ուզում սպանեն, ճիշտ ասեմ։ Ու միշտ այդ հարցերը տվեք ու դուք միշտ փորձեք ձեր հարցերի պատասխանները գտնել։ Մենք ունենք երկու հատ վերջնական հարց, սկսեմ Գրիգոր ջան, քո հետ։ Ոնց կարելի է ավելի խոր կապ ստեղծել հայ երիտասարդների եւ Սփյուռքի երիտասարդների հետ միջև, քանի որ այս անձնավորությունը, որ այդ հարցը տալիս է, ասում է, որ ինքը մեծ, ասենց խոչընդոտ է տեսնում դրանց երկուսի միջև, ու ոնց կարելի է այս հիմակվա երիտասարդները ջարդել այդ խոչընդոտը խնդիրը։ Չգիտեմ, թե որքանով եմ ես ճիշտ հասցեատեր այդ հարցի, որովհետև Հայաստանից եմ եւ մեր կազմակերպությունը իհարկե ունի ծրագրեր Սփյուռքի երիտասարդների հետ, փոխանակման ծրագրեր եւ այլն, բայց այդ ուղղությամբ մենք շատ ակտիվ չենք աշխատում, այնուամենայնիվ այս համաժողովի նախապատրաստական աշխատանքների ժամանակ մենք նույնպես քննարկել ենք այդ հարցը, որ Սփյուռքի եւ Հայաստանի երիտասարդների միջև կա շատ մեծ անջրպետ, մենք չենք ճանաչում իրար, մենք չգիտենք թե ինչով ենք ապրում, ինչ հետաքրքրություններ, ձգտումներ, երազանքներ ունեն երիտասարդները Սփյուռքում եւ Հայաստանում, եւ կարծում եմ այդ անջրպետը վերացնելու լավագույն տարբերակը նման համաժողովներն են, ինչպես նաեւ գիտեմ, որ հանձնակատարի գրասենյակը մի շարք կարեւոր ծրագրեր է իրականացնում, ինչպես Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագիրը, Իգործ ծրագիրը եւ այլն, դրանք նույնպես նպաստում են, որպեսզի մենք ավելի լավ ճանաչենք իրար։ Այնուամենայնիվ իմ կարծիքով մեկ անգամ տարվա մեջ Հայաստան այցելելով հայ երիտասարդներին ճանաչել եւ Հայաստանը ճանաչել հնարավոր չէ եւ այս գործում նաեւ դեպի հայ կազմակերպությունը շատ մեծ աշխատանք է իրականացնում հնարավորություն տալով սփյուռք հայ երիտասարդներին 1 տարի կամ ավելի ապրել, աշխատել Հայաստանում, ծանոթանալ տեղի խնդիրներին եւ տեղացի երիտասարդների հետ լուծել այդ խնդիրները։ Ես կարծում եմ լավագույն միջոցը իրար ճանաչելու դա համատեղ ծրագրերի իրականացումն է, Հայաստան-Սփյուռք երիտասարդական կառույցների համագործակցությունն է, օրինակ մենք տեղական կազմակերպություն ենք եւ
Շատ հազվադեպ է, երբ որ Սփյուռքի հայկական կազմակերպությունը մեզ կգրի եւ կասի եկեք միասին ինչ որ հետաքրքիր ծրագիր անենք։ Սփյուռքի կազմակերպությունները իմ կարծիքով նախընտրում են իրար մեջ համագործակցել եւ ծրագրեր իրականացնել եւ շատ հաճախ տեղական կազմակերպությունների փորձը, էքսպերտիզան, ռեսուրսները չեն օգտագործում։ Կարծում եմ, որ մենք Հայաստանում ունենք հրաշալի երիտասարդություն, հրաշալի երիտասարդական էկոհամակարգ, քաղաքացիական հասարակություն եւ Սփյուռքը պետք է այդ կազմակերպությունների հետ աշխատի, ներդնի այդ կազմակերպությունների մեջ եւ շատ հաճախ տեղացիներս երբ որ խոսում ենք Սփյուռքի մասին, միշտ խոսում ենք այն աջակցության մասին, որ Սփյուռքը տրամադրում է Հայաստանին։ Կարծում եմ այդ ժամանակները արդեն անցել են եւ աջակցելու փոխարեն մենք պետք է համագործակցենք եւ աջակցենք իրար։ Մենք էլ շատ բան ենք տալու նաեւ Սփյուռքի մեր հայրենակիցներին, հետաքրքիր մոդելներ ունենք երիտասարդների ներգրավման, հետաքրքիր ծրագրեր ունենք, որոնք կարող ենք նաեւ Սփյուռքում իրականացնել։ Իմ կարծիքով Հայաստան-Սփյուռք առհասարակ ավելի գլոբալ համագործակցությունը մենք պետք է վերանայենք եւ գտնենք ավելի արդյունավետ նոր մոդելներ իրար հետ աշխատելու եւ իրար ճանաչելու համար։ Արշակ ջան, քեզ չեմ մոռացել, բայց քանի որ վերջի հարցն է, այսա թարգմանիչս էլ պատրաստ եմ, եթե ռուսերեն ես պատասխանելու։ Որպես ղեկավարելով ձեր կազմակերպությունը St. Petersburg-ում, ինչ խորհուրդ կտաք մեր լսարանում այն մարդկանց համար, ովքեր որ ուզում են, ցանկություն ունեն, ուժեղացնեն փոքրիկ հայկական համայնքներին այդ ոնց որ Հայաստանի հետ կապը, եթե չունեն այդքան շատ մեծ քանակի անդամներ։ Раз. Продолжу на русском. Ну, я бы начал, наверное, ответ на этот вопрос, углубляясь в целевую аудиторию организаций. Целевая аудитория каждой диаспоральной молодежной организации – это и есть сама диаспора. И тут вопрос каждому из нас, что такое диаспора. Что мы считаем диаспорой? Тут, если углубиться в науку, в теорию, есть различные виды диаспор. Армения относилась к диаспорам и относится к диаспоре жертв. То есть диаспора образовалась в результате каких-то либо катаклизм, либо каких-то политических процессов, войн. Существуют также рабочие диаспоры, диаспора сервиса. Также существуют колониальные диаспоры, которые абсолютно не относятся к Армении. Есть еще такое понимание диаспор, как смешанная диаспора. И вот как раз-таки в смешанную диаспору входят предыдущие диаспоры, наименования предыдущих диаспор, которые я назвал до этого. Как я изначально сказал, в теории армянская диаспора относилась к диаспоре жертв. Но, как мне кажется и по моим ощущениям, что составляющая диаспоры жертв ушла на второй план, и сейчас большее количество людей составляют рабочую диаспору, то есть люди, которые переходят на заработки вне зависимости от каких-то политических процессов, катаклизмов. И, естественно, каждому из типов этих диаспор, каждому представителю данных диаспор нужен собственный подход. Например, говорить про репатриацию для трудовой диаспоры не столь, наверное, актуально, как говорить о репатриации для диаспоры жертв. И поэтому мы, как молодежная организация, когда принимаем к себе активистов, когда к нам обращаются за помощью, пытаемся разделять, возможно, не прямым текстом, но подсознательно, к какой диаспоре этот человек, либо активист, либо просто участник каких-то мероприятий относится. И пытаемся каждому активисту принять какой-то свой собственный подход, определяя, к какому типу диаспоры он относится. И мне кажется, это важный момент, и это должны каждая организация учитывать для того, чтобы их работа, их труд не был напрасным, был конкретным, четким и приводил к результату. Самое важное, наверное, когда не так много активистов, как у нас, но хотя у нас не сказать, что прям много, более 70 человек, в первую очередь, наверное, требуется работать в организации от души, от чистого сердца
и организовывать мероприятия конкретно по тематикам. Как я до этого представил на армянском, что вот наша молодежная организация организовывает мероприятия по разным направлениям, культурным, спортивным, благотворительным и образовательным. Для чего эти направления вообще существуют? И есть ли у нас такое четкое разграничение? Нет, четкого разграничения нет по направлениям. Но для чего эти направления существуют? Для того, чтобы определять конкретную целевую аудиторию. Например, половина у нас спортсмены, и мы должны их завлекать и заинтересовывать в деятельности организации. Как это мы можем сделать? Простой ответ – спортивными мероприятиями. Если это люди науки, мы их можем заинтересовывать и также в будущем репатриировать, реинтегрировать в Армению исключительно через образовательные мероприятия. Благотворительные мероприятия в основном интересны всем, ну и то же самое про культурные мероприятия можно сказать. Наверное, вкратце, если сказать, говорить такой некий совет, если я могу давать совет, организациям молодежным и общинам разграничивать и понимать, к какому типу диаспоры относится тот участник, либо активист вашей организации. Второе, делить на направления и пытаться заинтересовывать активистов по разным направлениям, не только там, по благотворительной части, не только по образовательным, быть многогранным. Ну и третье, наверное, что бы хотел передать, есть такая фраза «сильная нация, сильное государство». Чтобы, естественно, вся наша работа, и вы здесь присутствуете, и мы здесь присутствуем, исходя из нашей любви к Родине, исходя из того, что мы желаем только благое для нашей Родины. И мне кажется, вот эта формула, если мы сами будем работать над собой, если мы сами будем развиваться, если мы сами будем стремиться к каким-то успехам, в том числе, как и до этого было сказано до меня, образовываться, быть лидерами во всех областях, это приведет к сильному государству. Поэтому нужно стремиться и в голове держать эту логику: сильная нация, сильное государство, ставить ударение на образование, ставить ударение на развитие личностей и дальше пытаться совместно с правительством Армении репатриировать и реинтегрировать этих людей в армянское общество и здесь закореняться. Ну, как-то так вкратце. Շնորհակալություն։ Ամենահեշտ բանը աշխարհում բողոքելն է։ Ես այսօր մեր 5 շատ հիանալի խոսնակներից հետո կխնդրեմ դուք տանեք ձեր հետ հետևյալը։ Կան բազմաթիվ խնդիրներում, աշխարհում եւ Հայաստանում։ Մյուս անգամ որ հանդիպում եք խնդրին, ոչ թե բողոքել, ես պրոբկաներից շատ եմ բողոքում, սա էլ ինձ եմ ասում, քան թե բողոքեք, փորձեք լուծում գտնեք։ Միգուցե մի կազմակերպություն դուք մտածեք, ստեղծեք, որը բարելավելու է ու լուծելու այն հարցերը, որ ձեզ ամենաշատը անհանգստանալու։ Մենք ունենք սփյուռքահայ, մենք ունենք հայաստանցի, մենք ունենք արցախի հայ, բայց մենք բոլորս նույնն ենք, մենք հայ ենք։ Եկենք այդ երիտասարդական ուժը միացրեք իրար ու լուծենք այն խնդիրները, որ պետք է հեռացնել մեր երկրից։ Մերսի։ Շնորհակալություն, շատ, մի հատ խնդրում ավելի բուրըն ծափահարությունով ճանապարհենք բանախոսներին։ Մերսի շատ, հրաշալի հետաքրքիր զրույց։ Շատ հետաքրքիր է, ճիշտ ասած, ես էլ այդտեղ նստած ականջակալներով ուշադրի լսում էի, ես էլ էի մտածում, խորհում, ասում եմ ինչքան լավ է որ հավաքվել ենք, սենց քննարկում ենք, իրար հետ կծանոթանանք։ Քանի որ մի կարևոր հարց հնչեց, որ ինչպես կապը պահպանել անընդհատ, ոնց այդ կապը ստեղծենք, մի բանալի էլ ես կարող եմ ձեզ առաջարկել, եթե թույլ տաք։ Ես ինքս իմ կյանքում մի 5-6 տարի կարելի ասել եղել եմ սփյուռքահայ, որովհետև ապրել սովորել եմ Փարիզում։ Ես մի բան հասկացա, որ
Լեզուն շատ կարևոր է։ Մի փոքրիկ, այսպես կենցաղային ընտանեկան օրինակ բերեմ ձեզ, ուրեմն մեր տանը կար Վիգենը, որը 5 տարեկան էր եւ ես իրան գրկեցի, որ ինքը ժիմ անի, այսինքն ջիմ էլի, այդ բանի վրա տուրնիկ ոնց են ասում, այդ ձողը։ Վիգենը ֆրանսիահայ է, մեծացել է այնտեղ, նա խոսում է արևմտահայերեն, ես ուրեմն Վիգենին գրկեցի, ասեցի Վիգեն ջան, ձգի։ Երևանի բարբառով ձգի, նշանակում է ձգի։ Բայց Ֆրանսիայի հայերենով նշանակում է բաց թող։ Ձգե, ձգե։ Ասի ձգի թողեց, հազիվ բռնեցի վերջի պահին, թե չէ ընկնում էր երեխա, ասի ինչի թողեց իր, ասում է, ասացի ձգե։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ըստ իս իհարկե այսպիսի հրաշալի միջոցառումներ կազմակերպել, կապը պահել եւ այլն, բայց լեզուն էլ է շատ կարեւոր, որովհետեւ եթե մենք վերադառնանք, չգիտեմ, 7000 կամ 5000 տարի առաջ, երբ առաջին անգամ երկու հայ հանդիպել են, չէ, այսպես մոտեցել են, ասելա բարև, ասելա բարև, հայերեն ենք խոսում ու կապը ստեղծվել է, չէ։ Այնպես որ շնորհակալություն եւս մեկ անգամ բանախոսներին, մերսի շատ հետաքրքիր իսկապես, շնորհակալություն որ կիսվեցիք ձեր փորձով։ Շարունակենք, մենք այսպես թևակողում ենք մեկ այլ ձևաչափ, TEDx ձևաչափը, եւ ես ուզում եմ մեծ սիրով բեմ հրավիրել Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամի տնօրեն Արմեն Օրուջյանին, ով կխոսի Հայաստանի գիտական եւ տեխնիկական ներուժի մասին, Unlocking Armenia's Science and Tech Potential, Fast and Fearless։ Արմեն Օրուջյան։ Ողջույն, բարի գալուստ, համեցեք։ In Russian. Hi. First, I would like to thank the organizers for putting this wonderful conference together and for inviting me to speak, especially my friend from LA, Zara Sinanyan. I enjoyed listening to the panel before this. I think the moderator, wherever she is, she was great. Oh, there you are. Sorry that I'm speaking English. I know you're hating me right now. So I've been asked to spend 15 minutes to speak about myself, which is crazy, but I'll choose to spend about a minute introducing myself and the next 14 talking about you. I was born in Armenia and lived here through the age of 15. I moved to the States in 1980s, so yes, that makes me a dinosaur. I went to school in the US until obtaining a PhD in world politics and economics. There were some Bruins here, go Bruins, which gave me an understanding of the macro level of politics and economics, which means that I understand essentially nothing about microeconomics or day-to-day politics. I spent the past 25 years or so working around the globe, from East Africa to East Asia to Eastern Europe until I landed in Armenia. My focus has been nation building and driving prosperity through technology-led innovation. Until moving to Armenia in 2017, actually, I wasn't moving to Armenia. I don't know, someone said that they came in for 2 weeks, they're here for a year. I came in for 6 days. It's been 6 years I'm here. Yeah. So, but before coming to Armenia, I founded AFCO Corporation, which was an international NGO in consultative status with the United Nations. We worked on youth entrepreneurship and innovation in the developing world in particular, hence my experience in Africa or East Asia or Eastern Europe. I also served as the co-chairman of the United Nations Global Alliance for Information Communication Technology for Development, as well as a commissioner on the United Nations Broadband Commission. Main focus has always been inciting innovation through youth engagement and transformation of the economy by bridging education and commercialization of science, since neither is effective in a vacuum. Now about you. The cliches that you are the future of this nation and the future of the globe.
The reality is, you are the future of this nation and the future of the globe. And it's all about perspective, and the perspective is really yours. It depends on your viewpoint, on the prism of your observation, how you view yourself, whether you are part of that cliche or you are actually part of that future. If you say, nah, it's just a cliche and go pursue whatever you want to pursue as a solitary accomplishment, you'll do well, you know, you'll end up buying that big home if you're in LA, somewhere in Glendale Hills, and then drive a big car, and every American will hate you for that. Or you can say, yes, I am the future, then you look at what about you is the actual future, and how to do well while doing good. And I think, you know, this element of doing well while doing good is critical. Because they're not mutually exclusive. It's not that you can either do well or you do good. I think a combination of two, if you reach it in your life, that's essentially a panacea for anyone that wants to do something really meaningful in life. Doing good while doing well, you'll still be able to buy your big home and big car. But while you're doing this, you can also become the beacon of the prosperity of this nation and the globe in general. So I want to speak to you about the real you and the future. And this part is important because of you know, what has taken place in Armenia and in Artsakh the last 3-4 years. Look, in the modern world, the future is defined by technology, and not by any technology, but rather by sophisticated technology. The tech that is driven by cutting-edge research that pushes the limits of what is thought possible, creating groundbreaking innovations and services in the fields of electronics, biotechnology, aerospace, to speak of few. Most countries don't graduate into leaders in this space for two primary reasons. One is insufficient intellectual capital, and that's critical. Now, we're fortunate in Armenia, and as Armenians, because we have you, not every country, every nation has this type of a capital. So it's insufficient capital and not having a pressing need. Instead, most nations build their economies through legacy industries such as manufacturing, farming, and exploiting natural resources. For all intents and purposes, actually Armenia belongs to the latter than the former, predominantly operating and investing in traditional sectors. Now, nothing is really wrong with that, since 9 out of 10 nations are actually in that prism. But few have mastered technology, and I want to speak about 3 of them. South Korea's standing as one of the most innovative nations in the world is a remarkable accomplishment given its history as an agrarian-based Japanese colony and a battleground in the first part of the last century. South Korea's chaeballs, including LG and Samsung, which are very familiar to most of you, focused on practical knowledge and R&D, leading to the creation of new heavy industries such as petrochemicals, car manufacturing, shipbuilding, and consumer electronics. By the 1990s, however, the government shifted its focus to high-tech industries. And we said there is a difference between sophisticated technology and regular technology. So they shifted to high-tech industries such as semiconductor design, which resulted in the development of top national research institutions like the Korea's Advanced Institute of Science and Technology. Bloomberg's 2020 Innovation Index places South Korea second after Germany, having previously held the top spot for 6 years in a row out of 60 countries that are part of that index. In another example, Israel's educational and scientific infrastructure have combined with its most pressing problems to create a synthesis that has sparked development that you're very familiar with these days. For instance, Israel's military infrastructure and agriculture are 2 examples that are crucial to the nation's survival. Faced with multiple adversaries and difficulty obtaining weaponry, does this sound familiar to you?
The Israeli government invested in its own weapons manufacturing. This led to establishment of Israel Aircraft Industries and the Talpiot program, an elite Israeli defense force training program. I don't know if you're familiar with that. I would highly encourage for you to look up into that, because something of that nature has been created here in Armenia as well now these days. Both initiatives have proven to be wise investments. Today, Israel's economy is essentially knowledge-based, where 54% of all of its exports are high-tech. And this is a strategic outcome, deliberate investment by the government. And their country is essentially a business plan. And last, in 1990, Singapore developed a 5-year plan that prioritized economically driven research and development in 9 sectors, including IT, manufacturing, and biotechnology. During the 2003 SARS outbreak, Singapore shifted its focus to biomedical sciences, leading to the development of scientific verticals like bioengineering and nanotechnology in particular. These initiatives develop genetic engineering techniques for stem cell cancer therapy. Today, Singapore is recognized as a global hub for pharmaceutical and medical technology manufacturing. With a highly educated population showing up as part of the digital revolution, Singapore is focused again on knowledge-based, innovation-driven economy. Now, these initiatives so as you see, these three examples demonstrate the value and the focus on R&D. It plays really a critical role in driving economic growth and diversification. Today, in today's world, you cannot count on prosperity without leading at least, or striving to lead in the space of high-tech development. High technology has expanded, becoming the driver of healthcare, wellness, food security, and transportation, to say a few things about where it penetrates. But high tech is both vertically deep and horizontally wide. These cutting-edge technologies are based on scientific discoveries and engineering principles, such as AI, biotech, and advanced materials. They're being developed to solve the world's biggest problems, from cancer treatment to food production, climate change, waste recycling, and clean energy. And naturally, the other side of the coin of any high-tech development, you can have a dual use, which means you can integrate it into your national military as well. By integrating that into military, you'll be able to modernize it, making it strong, competitive, and ultimately building a deterrent capability. This is one of the critical elements of any military, creating that deterrent capability, not just being excellent. These are essential for Armenia today, tomorrow, and in perpetuity, as you can imagine. So what about Armenia? Patience and persistence are crucial for achieving long-term success in innovation and technology. Look, this is one of those critical elements that we as people were not patient about, because the human lifespan is only about 80 years. And when you say something is going to take 1/4 or 2/3 of your lifespan, it seems very long for any normal individual, and it's normal, right? Because you want to see it happen in your lifetime. But in historical terms, if there's going to be transformation of a state, of a nation within 20, 30 years, in historical terms, it's not even a rounding error. This is the most incredible thing you can actually expect for a nation to change. Countries like Israel in 1960s, South Korea in 1980s, and Singapore in 1990s all took similar approach of planning, advancing on 20, 30-year timeline, essentially generational change. This long-term thinking allowed them to create strategic plans and investments in education, in research and commercialization of science, leading to the expected, whatever you see, types of successes that they have. It took approximately 20 years, even for Armenia, to become a beacon of progress and development in the region after devastation of World War II. Once the Soviet ecosystem stabilized in the 1960s, imagine you had 15 republics and everyone had a chance for them to excel. That stability paved the way, and Armenia responded. The Soviet Republic of Armenia really flourished, starting from the 60s until the
collapse of the Soviet Union. Today, it is clear that Armenia has significant potential to promote growth in academia, in defense industry, and attract foreign investments by modernizing its policies, regulations. Effective policies can foster a thriving ecosystem, leading to startup creation, entrepreneurs founding new solutions in high technologies, and so on and so forth. And all of this is about you, because when we talk about innovation, when we talk about entrepreneurship, whom are we speaking about? We're talking about, you know, this generation, and I don't want to be facetious about that. I'll be 50 years old in 6 months or so. But I remember when I was starting my career, early days, people would say, look, the future is all about you, future is all about you, and you would have been dismissive because you're like, it's like, what is this old timer now? Future is all about you. But really, it is if you make it about yourself. Remember, if I go back to what I said earlier, for nations to really to thrive, there's two things. You need to have a need, and you need to have the human capacity. Even where we are today as a nation, in terms of our security and our geopolitical reality, we have an absolute, I would argue, even existential need. The question is whether we have the proper human capital in place. This is where you all come in. The questions you would want to ask yourself are the following. Am I getting competitive education? And this is one of the very interesting and important questions. There is an excellence in education, there is competitiveness in education. You need to ask yourself that question. What is the difference between excellence and education? There was a motto, I think, during the Soviet era that participation in Olympics, it's not about winning in Olympics, but it was participation in Olympics. Participation in Olympics is enough because you're an Olympian. It doesn't matter whether you win it, you don't win it. If you've participated, you're a winner. You are an Olympian for the rest of your life. The question is whether a country like Armenia can afford only participation in Olympics per se, or should it thrive to participate in world championships only for winning, coming top 1, top 2, top 3, top 10, but nothing just, not sort of just participation would be enough. So when we talk about excellence in education versus competitiveness in education, when we say competitive, we are meaning, we're in top 3, top 5, top 10 the most. We're just not an excellent, it's like you have an excellent education, yet it does not bring you the type of prosperity that you would require in life. So another question you would want to ask yourself, am I getting into the fields that will help me propel the nation forward? Where can I also do great things and become individually successful? Am I considering STEM education? Should I arm myself with a great deal of knowledge in physics, in chemistry, in biology, but also obtain competitive abilities in mathematics to speak the language of science and scientific discovery adequately? Because mathematics essentially is a language. It's like English, really. It's really not scientific discipline when you talk about mathematics. If you don't know the language of mathematics, it's going to be very difficult for you to speak physics, chemistry, or biology. It's very critical for all of us in this room, especially in the world of artificial intelligence. It's all mathematics. Very little about coding, actually. It's more about building algorithms, which is a mathematical solution. It's not a technological solution per se. Our foundation for Armenian Science and Technology, FAST, has a mission to help Armenia propel into top 10 innovator nation. Now, this is not an easy task to do, because there's only 10 countries that have made it, right? So it's 200 nations, 10 in top 10. Even France is not in that, right? And so it's going to require a massive amount of focus, massive amount of investment for Armenia to really make it to that level of prosperity. The question is, can you afford not to make that type of a prosperous nation? It's probably, given the reality that we live in, it's unlikely. So we need to really fight hard for us to get to that level where Armenia is really at that level, in top 10. So in order to get that, it's not about a single foundation, it's not about a single organization, but it's really about this room. And it's not about whether, it's like you are driving the same path with the organization. It's not about that, but it's individually to be on the same track, that you find this as a critical element for Armenia's prosperity.
And so we battle day in and day out in the space of education, research, and commercialization of science to bring transformative and competitive opportunities to young people in education, scientific advancement, and technological innovation. One very interesting and good thing to report, after years of really efforts, we're going to be launching AI education in Armenian public schools. So the pilot project will be this fall. And this is very pioneering, guys. There's nothing of this nature in the region. There's nothing of this nature in most countries. There's 2 countries really have proper setup in this space in particular. It's United States and China. So for Armenia to have public high schools teaching artificial intelligence is going to be a game changer. We're very fortunate that we've been able to bring it to this point. We've already selected the first schools that are going to go through this, and they're in 6 different regions. It's not only in Yerevan. We're also excited about that. Starting hopefully from September of this year, we'll be able to launch this and start benefiting our young fellows in Armenian high schools. If you don't dream, if you don't imagine, you won't get there. And this is one of the critical things. The first step to achievement is vision, and the second is execution. We need to have a collective vision and a unified execution for this to really work out. We have faith that our youth, people such as yourself in this room, but also in the wider diaspora, will respond with force. I think you're more than capable. It's like just hearing the panel, all these guys. It's like you guys with the stuff that you're doing and working on is amazing. I'm intimately familiar with ASAs. Naturally, for many years, that whole block has done tremendous work, and I'm familiar with your work as well. So this is it gives us that confidence that we have it, but you cannot sleep on this. You cannot, it's like it has to be really rigorous. You need to really look at this with tremendous focus for us to get this done. But I think we have that capability to have a transformative future of this nature. Transforming yourself isn't easy, yet it's doable. Transforming those around you is even more difficult, but you can do it actually by you being an example. Really, there is no other way to say it, but this nation really needs you. We need you, I need you, really. The path is there, the choice is yours. You're really all awesome, and I want to thank Zara for giving me this opportunity to speak in front of you. This is more of really urging for us to really understand what you are about, and not to waste youth on youth, but really make something out of it. I hope you do. I have the full confidence that you do. Again, thank you very much. It's been a pleasure to speak in front of you. Շնորհակալություն. Thank you very much. Thank you for sharing your experience and knowledge with us. Թույներ, չէ՞։ Եկեք ծափարացնենք շնորհակալություն հայտնենք։ Ես ինձ ես 3 օր հետո տենց գիտնականի ուղեղով եմ քայլելու արդեն։ Շատ հետաքրքիր է։ Շարունակենք եւ այսպես։ Հաջորդիվ մեր մյուս բանախոսը Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սիսիան Պողոսյանն է, նա եկել է ձեզ ասելու Take risks and find your ikigai։ Տիկին Պողոսյան, խոսքը ձեզ, համեցեք, խնդրում եմ։ Համեցեք։ Ողջույն։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Բոլորի տրամադրությունը լավ է, հա։ Եթե կարիք է, կարող եք մի հատ վեկանաք մի քիչ սենց։ Արթուն եմ բոլորը, հա։ Բարև ձեզ։ Ես Սիսիան Պողոսյանն եմ, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի նախագահն։ Այսօրվա իմ խոսքը հինելու անգլերենով։ Եթե կարիք է, կարող եք ձեր ականջակալներն դրեք, հա։ Շատ լավ։ Hello, one more time. My name is Sisyan Pogosyan. I'm the head of the Tourism Committee of the Ministry of Economy of the Republic of Armenia. If it works.
Figured it out. It's the up and down button. Sometimes you get it mixed up. Figured it out. All right. I didn't come to Armenia to save it. I've quite a typical immigrant story. I was born in Iran, moved to Toronto, Canada at the age of 12 with my family. I have an MBA with a specialization in marketing and organizational behavior. And I have about 15 years of experience in marketing, product management, and entrepreneurship. I moved to Armenia almost 2 years ago, but this is not how my story began with Armenia. Show of hands, how many people they're here for the first time in Armenia? It's good. Many of you have been to Armenia before. That's really great to see. All right. I visited Armenia for the first time with my family in 2008, then more as a tourist, and finally in 2019 as a birthright volunteer, where my life and perspective shifted by an entire 180 degrees. Now, I never thought that I would take time off from my career to volunteer. I've always been so focused on climbing that corporate ladder. Shattering all glass ceilings has been sort of my driving force when it comes to my career. But with the encouragement of my family, I decided to take a break from the corporate grind and travel, which eventually led me to Armenia. I'd planned to stay here for about 2 months, but as soon as I realized that those 2 months were getting closer and closer, I was getting anxious. It was just nowhere close to enough. So I ended up staying in Armenia actually for about 5 months, and I volunteered at the American University of Armenia and the Football Federation of Armenia. I'm a big football fan. Woo! I fell in love with the lifestyle, with the spontaneity, but most of all, I fell in love with the potential. After all, regardless of all its faults and challenges and the frustrations, this was mine. After being an immigrant for so long, this was mine. I went back to Canada and continued to daydream about Armenia. People would say how my eyes sparkled every time I spoke about my experiences in Armenia. But moving to Armenia, making such a massive life change, it seemed scary, so big, so final. So I took my time, spent 2020 onwards, thinking about what I truly wanted, what truly made me happy. And I kept coming back to Armenia. The answer to me was always Armenia. So I came to Armenia to find my path, my purpose, if you will. I didn't make a vision board, but I spoke enough about it that I think I willed my vision. I came to Armenia in September of 2021 with the eGourds program. It was as simple as seeing a Facebook post about eGourds, a diaspora program that brought experts to Armenia and placed them at different government entities. Now, I chose the Ministry of Economy, Tourism Committee. That is the only ministry that I could think of that marketed anything. Marketed Armenia, in fact. So I gave myself a year. That's how long the program is. I gave myself a year to figure out what I would do next. Would I stay? Would I go back? Would it be as fulfilling as I hoped it would be? Now, I didn't dream of working in the public sector. In fact, I'm quite removed from politics. I avoid talking about politics and as much as I can, actually. I didn't grow up thinking that I wanted to work for the government, especially one that wasn't giving me a pension. But I came in during a very crucial time period where the committee was starting to work on a new website and a new brand. It was right up my alley. So I jumped with both feet in, asked way too many questions, booked meetings and brainstorming sessions, both internally and our outside agencies, and started bulldozing my way through the entire bureaucratic system set up to ensure failure. One thing that I did not know was that the person that I thought was the head of the tourism committee at the time was actually the acting head, someone in charge for the interim basis. They found a replacement. Now, I didn't know this, and honestly, I didn't really care. I'd come with a single mission to work here for a year. There. Are you hearing me, or am I cutting in and out? A little bit? Okay. I will just keep screaming. Arina says I'm very loud. I am very loud. I got to keep you guys awake. That's not a problem.
All right, another thing that I did not know, that I was actually being watched and assessed, specifically by the advisor to the minister. Now, after some lunches and meetings with her, she asked me about my plans, about my goals and my dreams, and we had some very honest discussions. One thing led to another, and eventually I was interviewed by the Minister of Economy, the Deputy Prime Minister, and eventually the Prime Minister. And after a short month from the day that I moved to Armenia, I was appointed as the head of the Tourism Committee. I expected an applause, don't worry. It's okay, you gotta keep the room going, all right. There's a Japanese concept called ikigai, meaning the reason for being. Anybody know it? You know it, I gave my speech to you, whoever screamed no. There's a Japanese concept called the ikigai, meaning a reason for being. A motivating force that gives a person a sense of purpose, a reason to wake up every morning. It represents the intersection of 4 fundamental elements. What you're good at, what the world needs, and what you could be paid for. In simpler terms, your passion, mission, profession, and vocation. Where all these meet, that is called ikigai. Now, finding one's ikigai is discovering a sense of purpose, fulfillment, and harmony in life by aligning these 4 elements. Finding your ikigai requires an unwavering commitment to be honest with yourself. What truly makes you feel fulfilled and what truly makes you feel happy. Now, the answer may change depending on what part of your stage of your life you're in. Now, if I step back and I really consider my life today, there's a sense of peace and balance I have never experienced before. And it may all seem like a little bit of luck. It may seem like this opportunity just fell into my lap. I certainly hadn't planned for it. Neither did I know that I wanted it. But it still somehow appeared in my life. But it all started with a simple step. Quite risky for some might even say brave, but to me it was a natural step in my journey. Here's what I knew for sure. I always loved traveling. For me, to travel is to live. I knew I loved Armenia. I knew I'm smart and capable, and I know a good marketer. I knew Armenia had so much potential that was not shown and seen. And I knew I left a well-paying job in Canada because it was not making me feel happy or fulfilled. And so I knew money was not a driving force for all of my decisions, which was quite freeing, actually. Combining all these things, I somehow found my ikigai without knowing it, without planning on it. But I somehow positioned myself and was open enough to receive it, and when it came my way. Now, my story may be quite unique, but I don't see why you wouldn't be able to apply it to your lives. Now, I've been in this position for over 18 months. It was really tough in the beginning. I'm not going to lie. It felt like my first job ever. I was in a sector I had never worked in before, in a language I did not professionally learn, in a working culture that was strange to me. Now, working for the public sector has its challenges. It's quite bureaucratic. Getting anything done is like pulling teeth. Close your ears. You have to work with other ministries and people with different backgrounds who are not always as motivated or have the same priorities as you do. There's quite a bit of micromanagement that plagues my day-to-day, and yet I try to focus on the wins, however small they may seem. I've managed to pull together a team that has a similar vision and mission as myself. We all want the best for Armenia, and we all want Armenia to get the attention it deserves as an attractive destination. In those short 18 months, we have managed to launch a new brand, Armenia, the hidden track, launch a new website, this is the most important part, okay. Increase our tourism flow by 30%, increase the visibility of Armenia as a tourism destination and be published in Forbes, National Geographic, BBC Wildlife, Wanderlust, and so much more. We wrote a new tourism policy that is waiting to be passed by the government and a new 5-year tourism strategy hopefully to be accepted this year. We've supported over 20 festivals in Armenia and so much more. Now, do me a favor. I know everyone's been on their phones, but now I want you to actually take out your phones. Everybody, take out your phones.
I want you to go on Facebook or Instagram, whichever one you use, and I want you to search armenia.travel. I'm watching all of you. Armenia.travel. I want you to follow it. I want you to share the content from this page, the official tourism page for Armenia. There's a lot of content that gets shared in about Armenia, but I think there's a lack of positive content that is being shared about Armenia. So I want you to be the brand ambassadors for Armenia as a tourism destination. Follow it, share it, show the beauty of Armenia. I want your network to see the beautiful, perfect destination Armenia could be for their next vacation. Now you can put your phone down. You can look at it after. I already mentioned that finding your ikigai requires an unwavering commitment to be honest with yourself if it's unconventional, difficult, risky, or controversial. Many may never understand why I left a well-paying job living in a first world country with seemingly great benefits and my friends and family to move to Armenia. But I will ask you this again. What truly makes you happy and what truly makes you feel fulfilled? I think we should all be selfish with a laser focus on finding meaning and happiness in our lives. But in order to do that, you need to get out of your comfort zone, take some risks, and jump. I've certainly learned a lot, and I've been reminded of some of the lessons I've learned over the years. And these are the top 10 lessons that I want to leave with you. Number 1, relationships are key. It's not always just business. Use your soft skills. Number 2, you can't always control the situation, but you can control your reaction to the situation. Number 3, learn to love putting out fires. There will be multiple fires of various sizes on the daily. Number 4, expect the unexpected. The losses aren't as big as they seem, and the wins aren't as big as they seem. Number 5, surround yourself with people you can trust and seek the guidance of those you trust. Number 6, know when to shut off and recharging is important for your mental health. Number 7, don't be afraid to say no. It's one of my favorite words, actually. Number 8, drown out the noise. Opinions are like fill in the blank. Everyone's got one. Number 9, lead by example. Talk less, do more. And number 10, lastly, don't forget what you're doing this all for. Know your purpose. Mine is Armenia. I'm doing it for Armenia. I didn't come to Armenia to save it. It turns out, Armenia saved me. Thank you. Thank you. Շատ շնորհակալություն։ Այս վերջինը բոմբ էր, չէ՞։ I didn't came to Armenia to save it, Armenia saved me։ Այս միտեղ գրենք հիշենք, շատ լավն էր։ Armenia.travel-ը follow արեցիք։ Այս տուրիզմի մասին մի հատ անեկդոտ կա, գիտեք։ Ոնց չէ։ Ասում է, մեկը մահանում է, բարձրանում է երկինք, տեսնում է դրախտ դժոխք երկու դուռա։ Մտնում է դրախտ, տեսնում է սիրուն, տենց գետը հոսում է, կենդանիները մարդիկ ընկերություն են անում, երգչախումբ է երգում, բան արա ասում ես ինչ լավ է, խաղաղ է, մտնում է դրախտ, պիտի ընտրի, մտնում է դժոխք, մտնում է մի գժական քեֆ, ուրախություն, բանը դա DJ-ներ, բան, մեծ աշխարհում նա լավ երգիչները Snoop Dogg-ը, բան, սաղ այնտեղս տժում են մի խոսքով մի հատ քեֆ, հարփի ինչքան ուզում ես, մեկը արդեն մեռած ես չես մեռնես, այս ուրախություն, իր սաղ ընկերներ են դեպ, ասես մեծ լավ վիճակ դուրս է գալի, ասում է, ես ճիշտ ասած որոշեցի դժոխք գնամ, բան ասում են, խնդրեմ, համեցեք, դուռը բացում է, մտնում է դժոխք, սատանեկը հարձակվում, սկսում են վառել սրան, ծեծել, ջարդել, ասում է, մի րոպե, բան քեֆը, ուրախությունը, այդ ինչ եղավ սա, ասում է, տղա ջան, դու տուրիզմը իմիգրացիայի հետ մի խառնի։ Շարունակելով ես մի մարդու եմ ուզում հրավիրել, ում հետ ես տարիների ընթացքում
շփում ունեցել եմ, տեսել եմ ինչքան նա այսպես շատ ակտիվ ներգրաված է իր գործունեության մեջ եւ հրաշալի գեղեցիկ նախաձեռնություններ է իրականացնում։ Ուզում եմ ձեզ խնդրել նրան ջերմ ընդունեք Ռեարմենիա հարթակի համահիմնադիր Գևորգ Պողոսյանը ձեզ կպատմի հայրենիքում ներգրավվածություն ունենալու եւ փոփոխություններին նպաստելու նոր մոտեցումների մասին։ Խնդրեմ Գևորգ ջան, համեցեք։ Ուրախ եմ այս հանդիպման համար։ Սիրով խոսքը փոխանցեմ քեզ Գևորգ ջան, համեցիր։ Շատ շնորհակալ եմ։ Ողջույն։ Ողջույն բոլորիդ հայր ջան։ Ճիշտն ասած ժողովուրդ, շատ ոգևորիչ է, շատ տպավորիչ է, հենց սկզբից Գարիկը Իսրայելյան, Սերժը, Շուշանը, մեր ընկերը, որ Արցախի անվտանգությունից է առաջարկում խոսենք, Սիսյանը վերջը շատ ոգևորիչ է, շատ ուրախ եմ, որ ստեղ եմ, շնորհակալություն շատ։ Իրականում մի հատ տեքստ էի գրել, որ պետքա ձեր համար կարդայի, բայց ոնց հասկանում եմ շեղվելու եմ ահագին այդ տեքստից։ Մի հատ մտքից կուզեմ էլի սկսել, որ այս մեր էմբլեման էլ որ նայում եմ, տերևի ֆորմայով է։ Տերևը գիտեք ոնց է, երբ որ ճյուղին կպած է, իր արմատից սնվում է, միշտ տեն սիրում, փարթամ, կանաչ, չէ, ու քամիները ոնց ուզում է փչեն, այդ տերևը իր տեղում է միշտ։ Ու հանգարտ որ պոկվում է, արդեն դե սկսում է թոշնել, չորանալ, քամին որ կոմ ասես փչում է, որ պատին ասես խփում է։ Նույն բանը մարդկության հետ է, մարդու հետ է տեղի ունենում, հատկապես հայի հետ։ Ինչքան մենք մեր ազգին, մենք մեր արմատներին կպած ենք, այդքան ավելի պինդ ենք ու թարմ, հա։ Ինչքան պոկված, այդ դեպքում արդեն չես իմանում ինչ կլինի։ Այս շատ կարևոր է ու շատ ուրախ եմ, որ այսօր բոլորս ստեղ եք։ Համոզված եմ, որ հասկանում ենք Հայաստանին կպած լինելու, արմատներին կպած լինելու կարևորությունը։ Իհարկե մի բան էլ Գարիկի խոսքից մի հետարքիր բան տպվեց, ես իհարկե կրթությամբ արվեստագետ եմ, Գեղարվեստի ակադեմիայից, բայց ուզում եմ մի հատ ֆիզիկայի մասին մի բան ասեմ, Էյնշտեյնը մի հատ լավ խոսք ունի, ասում է ցանկացած պրոբլեմ չի կարող լուծվի այն հարթությունում, որտեղ այդ պրոբլեմը ծագել է։ Այսինքն որևէ պրոբլեմ լուծելու համար դու պետքա մի հարթություն վերև բարձրանաս, մի մակարդակ վերև բարձրանաս, որ կարողանաս լուծել այդ պրոբլեմը։ Այդ իմաստով ազգի պրոբլեմը լուծելու համար գերկարևոր է համամարտկային մակարդակում լինել։ Ու ըստ էության մեր ազգի առաքելությունը, ոնց այսքան քննարկումների ու դեբատների արդյունքում եկել ենք, հետևյալն է, մենք պետքա ծառայենք համայն մարդկությանը, մարդկության բարդագույն խնդիրները լուծելով։ Ու երբ որ մենք որպես ազգ արժեք ենք, համամարտկային արժեք ենք ստեղծում, իդե բարդագույն խնդիրները թիրախավորելով, էլի, այդ դեպքում մեր վիճակը որպես ազգ մարդկության մեջ լրիվ ուրիշ է լինելու։ Դրա համար խնդրում եմ ժողովուրդ ջան, բոլորս շեշտը դրա վրա պահած ապրենք, համամարտկային արժեքներ ստեղծելով գնանք առաջ։ Հիմա ես Գևորգ Պողոսյան, Ռեարմենիա հարթակի տնօրենն եմ, Հայկը համահիմնադիր ներկայացրեց, բայց իրականում ոչ, Ռեարմենիան բազմաթիվ հայերի կողմից է հիմնադրվել, դրան դեռ կանդրադառնանք։ Սոցիալական ձեռնարկատեր եմ, մի երկու բառ իմ մասին ասեմ ու անցնեմ արդեն մեր բուն թեմային։ 28 տարվա ձեռնարկատիրության փորձով ըստ էության, իհարկե sense կնայեք հիմա կասեք 28 տարի առաջ դու ինչ գիտեիր ձեռնարկատիրությունը ինչ է, բայց որ պատկերացնեք ես ծեր եմ ահագին, 5 երեխա ունեմ արդեն, մեծը 21 տարեկան։ Շնորհակալություն։ Այս տարիների ընթացքում ժողովուրդ շատ տարբեր գործերով եմ զբաղված եղել, նու ասենք սկսած դիզայն ստուդիա, գովազդային գործակալություն, այնտեղ առաքման ծառայություն, ոչխարների արտահանում, վեբ հոսթինգի վաճառք եւ այլն, վերջը շատ տարբեր բիզնեսներում եմ եղել այս ընթացքում։ 2004-ից շատ ինտենսիվ տեխնոլոգիական ոլորտով եմ զբաղված։ Նու առաջի տեխնոլոգիական կազմակերպությունը, որ ընկերներիս հետ հիմնադրել եմ, Իդրամն է եղել, ամենաառաջի ու ամենամեծ վճարային համակարգն է Հայաստանում։ Հետո TCF-ն եմ հիմնադրել ընկերոջս հետ, որը որ աշխարհում ամենախոշոր մարքեթինգային կազմակերպությունն է crowdfunding-ի ոլորտում։ Prelaunch.com-ը էլի ընկերներով համահիմնադրել ենք, որը տեխնոլոգիական ստարտափ է, անցած տարի սաղմնային փուլում $1.5 միլիոն ինվեստիցիա ստացավ, շատ թափով զարգանում է, բայց ըստ էության պատերազմից հետո ես այս բոլոր բիզնես նախաձեռնություններից դուրս եմ եկել ու մենակ զբաղված եմ Ռեարմենիայով, որի մասին քիչ հետո ձեզ ավելի մանրամասն կպատմեմ։ Ուրեմն մի հատ sense նյուանս կա, ես այսօր կուզեմ երկու թեմայով ձեր հետ կիսվել, երկու միտք կա, որ անընդհատ մտքումս պտտվում է,
ու որպես հետևանք իմ կյանքա մտնում, մեկը այդ ցանցային համայնք կոչվածն է, մյուսը սոցիալական ձեռնարկատիրություն ասածը։ Հիմա ոնց են սրանք կապվում իրար հետ ու ոնց են կապվում հայության հետ, նախ ցանցային համայնք, որ ասում ենք, մեր դեպքում ցանցային ազգ, այսօրվա դրությամբ, այս տեխնոլոգիական վիճակում, այս պոստ-պանդեմիկ աշխարհում ու այսքան ուրեմն արհեստական բանականություն ու Web 3-ի ուրեմն էրայում, հա, որտեղ բլոկչեյնի վրա է արդեն կառուցվում բոլոր ցանցերը, այդ ցանցային համայնք ասածը շատ ավելի հեշտ է կառուցել, քան երբևէ հնարավոր է եղել։ Այդ իմաստով նաև մեր ազգի համախմբումը առհասարակ բացառիկ ձևով կարելի է այսօր իրականացնել։ Այս մեր 4500 տարվա մեջ մենք 4515 թիվն է հայկական օրացույցով, հա, հայկից հաշված, այս ընթացքում մենք այսքան լավ հնարավորություն ամբողջ ազգով մեկ դառնալու ու խնդիրներն իրար հետ լուծելու չենք ունեցել։ Այսինքն է շատ կարևոր է, որ ամեն մեկս գիտակցենք, հա։ Երկրորդը սոցիալական ձեռնարկատիրության մասով, սոցիալական ձեռնարկատիրությունը գիտեք, այսինքն այն ձեռնարկություններն են, որոնք սոցիալական ուրեմն լուրջ ազդեցություն ունեն, դրական ու մեծ ազդեցություն հանրության վրա, սոցիումի վրա, ու սոցձեռներեցները հայերի մեջ կարան են լավագույն իրար կապող հանգույցները դառնան այդ ցանցային ազգ, ցանցային համայնք կոչվածի մեջ։ Այս շատ կարևոր նյուանս է, սրա մասին եւս կուզեմ մտածենք, որտեղ տեսեք, սոցիալական ձեռնարկատիրությունը նաեւ մեր այս համաշխարհային բիզնեսի ապագան է, հաջորդ էտապն է, արդեն օր-օրի ավելի ու ավելի շատ բիզնեսի մեջի մարդիկ են հասկանում, որ բիզնեսը չպետք է իր փող աշխատելու կամ իր տների ու յախտաների համար արվի, հա։ Բիզնեսը պետք է այն հանրության շահերից նաև բխի ու այն հանրության վրա մեծ ազդեցություն ունենա, որից դու ծնունդով ես, որի մեջ դու ապրում ես, հա, այսինքն ստեղ նորից Էյնշտեյնի թեմային են գալի, եթե օրինակ դու քո անձի խնդիրն ես ուզում լուծել, դու պետք է մի մակարդակ վերև բարձրանաս։ Ընտանիքդ պետք է լավ վիճակում լինի, ընտանիքիդ խնդիրն ես ուզում լուծել, ելի մի մակարդակ վերև, քո համայնքը, որտեղ ապրում ես, դրանից է վերև ազգդ, այսինքն իտոգում ստացվում է, որ յուրաքանչյուր բիզնես ինքը անհրաժեշտ է, որ այսօրվա դարում լինի սոցիալական։ Հիմա մի հատ կարևոր բան կա, որ Հայաստանում այս սոցիալական ձեռնարկատիրությունը նոր է թափ հավաքում։ Ու այս process-ում սփյուռքահայերի, մեր սփյուռքահայ ընկերների, ձեր այ բոլորի գիտելիքը, փորձը ու կապերը գերկարևոր է Հայաստանում ցանկացած ոլորտի համար, հատկապես սոցձեռնարկատիրությամբ զբաղվող նախաձեռնողների համար։ Այս իմաստով շատ կարևոր է, որ այս ցանցային համայնքի հնարավորություններն օգտագործելով բոլորս միավորված կարողանանք սատարել Հայաստանում գործող այդ սոցձեռներեցներին ու եթե ինքներդ եք այդ ոլորտում, ապա ձեր փորձն ու գիտելիքը անփոխարինելի է լինելու։ Հիմա մի հատ անցնեմ արդեն Ռեարմենիային, որտեղ ըստ էության Ռեարմենիա հարթակով մենք հետ այդ գործանող հայերին համախմբելու ու միասին արդյունավետ համագործակցությունը կազմակերպելու խնդիրն ենք լուծում, հա։ Սկսել է այդ հենց իրականում պատերազմից, նախ մի բան ես կուզեմ ասել, հաշվի առնելով մեր երկրի այսօրվա վիճակը, շատ կարևոր միտք է, որ ամենածանր ժամանակները ամենապայծառ հիշողություններն են դառնալու։ Այս շատ եմ ուզում բոլորս ֆիքսենք, հա։ Բոլոր գործանող հայերով համախմբվելու ենք ու ինքներս մեր հարցերը լուծելու ենք։ Ու անցնելու է մի քանի տասնյակ տարի հետո երանությամբ ենք հիշելու, թե այսօր ոնց է այդ համախմբումն ու այդ հարցերի լուծումը տեղի ունեցել, ժողովուրդ։ 44 օրյա պատերազմը պարզ է մեզ եւս մի անգամ ապացուցեց, որ այս համախմբումը այլընտրանք չունի, ու ինչ տեղի ունեցավ։ Դրանից անմիջապես հետո մի հատ վարկած առաջ բերվեց, ինչի մասին քիչ առաջ խոսում էի, որ ազգի համախմբումը բացառիկ ձևով կարա տեղի ունենա նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Ու դրանից անմիջապես հետո այդ վարկածը հաստատելու կամ հերքելու համար սկսեց էքսպերիմենտների process-ը։ Տասնյակ հայեր միացան, ժողովուրդ, ու շատ ինտենսիվ իրար հետ աշխատելով հենց այդ տեխնոլոգիաների կիրառումով Ռեարմենիա հարթակը ստեղծեցին։ Ու որտեղ պատկերացնեք, թե Հայաստանից բիզնես ոլորտից տարբեր ընկերներ, Արցախից շատ, ասենք, ակտիվ մարդիկ, Սփյուռքից նույն օրինակ Հովնանյան հիմնադրամը, Ջեյմսը Թուֆենկյան, Քերլին Մուգարը, իրանք եւս, то есть շատ տարբեր հայեր, մոտարպես մի 200 հոգի մենակ ներդրող եղավ, ովքեր Ռեարմենիայի մեջ ներդրվել են, մոտ մի 10-15 հոգանոց հիմնական թիմ կա, որ իրանք կյանքը այս գործին նվիրել են, մի 40 հոգի ուրեմն բան,
խորհրդատուների խմբեր, այսինքն բացառիկ մի հատ միավորում եղավ, ու այդ էքսպերիմենտը ըստ էության հաջողվեց, այսինքն վարկածը հաստատվեց։ Դու որ պատկերացնեք, մենակ առաջին տարում 10,000-ից ավել հայ է համախմբվել, $1 միլիոն ավել փող է հավաքվել ու 40-ից ավել նախագիծ է իրականացվել։ Նու նախագծերն են, որ պատկերացնեք, օրինակ նախագծերից մեկը Մունք տեխնոդպրոցն է Արցախի Հաղորդի գյուղում։ Հաղորդի գյուղը 160 հոգանոց գյուղ է, տենց 16-րդ դարի գյուղ, որ դուք ընդեղ լինեք, ես իրականում անցած ամառ Արցախ եմ տեղափոխվել, մի 6 ամիս ընդեղ էի ու էլի հանգամանքների բերումով է, որ մնացել եմ այս կողմում, էլի բլոկադայի, Շուշանի հետ շատ ենք իրար հետ ընդեղ շփվում, աշխատում, ու բայց այնուամենայնիվ հենց այդ գյուղ եմ էլի տեղափոխվել ապրելու, որ դուք պատկերացնեք 160 հոգի որոշում է կայացրել, որ այլևս իրանց երեխեքը լավագույն կրթության համար չպետք է արտագաղթեն, լավագույն կրթությունը պետք է գա իրանց գյուղ։ Ու տեխնոդպրոցի գաղափարն առաջացել, Ռեարմենիա հարթակում պրոյեկտը ներկայացրել են, 2 ամսում $170,000 փող են հավաքել, 600 հոգուց, իդեպ որ պատկերացնեք, այդտեղ էլ տեխնոլոգիական կազմակերպություններ, ասենք Service Titan-ը, TCF-ը, CRISP-ը, այնտեղ էլ հին ալիգարխներ Արցախից, ասենք, չգիտեմ, Ավրորա հիմնադրամը, Հայաստանի Հանրապետության կառավարությունից, այնտեղ տնտեսագիտական համալսարան, Արցախի կառավարություն, ոչ գլուխները որ չտանեմ, բացառիկ համագործակցություն է, այսինքն հա վերջացրած դպրոցական երեխեքով, որ 500 դրամով, 1000 դրամով աջակցում էին, ու հետո էլ այդ ընդամենը 4 ամսվա ընթացքում այդ դպրոցը կառուցվեց, մոտ 200 երեխա կողքի գյուղերից հավաքվեցին, իրանցից 40 լավագույններն ընտրվեցին ու սկսեց դասընթացները, դասընթացներն էլ որ պատկերացրեք Հայաստանի Հանրապետությունից ACA-ն է ասենք սփորտանում, նույն AGBU-ի Ակբուչ ասեցի միջալից, AGBU-ի Armenia Virtual College-ը, այդտեղից ասենք ժողովուրդը Facebook-ում, Google-ում աշխատող հայերը հեռավար կարգով հաղորդու երեխեքին Artificial Intelligence ու Computer Science են կարդում։ Այսինքն որ պատկերացնեք, թե ինչ տիպի նախագծերի մասին է։ Ու դրա համար այս ամեն ինչի հիմքով մենք կարողանում ենք հպարտությամբ ասել, որ այդ էքսպերիմենտները ստացվել է։ Այսինքն այդ էքսպերիմենտը ըստ էության ստացվել է, ինչը նշանակում է, որ հայերը համագործակցող են, հայերը այսօրվա տեխնոլոգիաները օգտագործելով կարողանում են ակումուլացնել իրանց ուժերը, հատկապես ինտելեկտուալ ուժերը, ու միասին այս տեսակի խնդիրներ լուծեն։ Ու այս սկիզբն է, հիմա մենք բոլորս իրար հետ միավորվելու ենք այլ ավելի մեծ թափով, այլ ավելի լուրջ խնդիրներ լուծենք, Ժողովուրդ ջան։ Մի բան կուզեմ պատմել ձեզ, որ Ռեարմենիայում այս տարի մենք մասնագետների համայնք բաժինը ստեղծեցինք, expert community, ինչ է սա Իրանից ներկայացնում։ Ձեզանից ցանկացած մեկը, աշխարհի ցանկացած կետում նստած, ցանկացած երկրում ձեր տանը նստած, կարող է գրանցվի այս հարթակում, գրում եք ուղղակի ձեր անուն, ազգանունը, ինչ ոլորտում եք մասնագիտացված, որ ոլորտի նախագծերին եք ուզում օգնել, ու շաբաթական ինչքան ժամ կարող եք տրամադրել։ Սրանից հետո ձեր էքսպերտի քարտը հայտնվում է հարթակի վրա, դիմել կոճակով, ու արդեն ցանկացած նախաձեռնող Հայաստանից, որ ինչ-որ սուր խնդիր է լուծում, կարողանում է այդ ցանկից էքսպերտների ձեզ գտնել ու դիմել։ Դուք համապատասխանաբար դիմումները ստանում եք, որը որ հավանեցիք հաստատում եք ու սկսում եք իր հետ համագործակցել։ Իհարկե մենք ուրեմն մոդերացիա ենք անում, որպեսզի սպամ չգա ձեզ, այսինքն յուրաքանչյուր էքսպերտին իրան համապատասխան այդ matching-ի խնդիրն ենք էլի լուծում, իրան համապատասխան հարցումները գան, ու հաստատումից հետո ինչ է տեղի ունենում, այսինքն այս Հայաստանի հետ կապերը սկսելու, կապը հաստատելու, կարելի ասել առաջին քայլն է, որ դու ըստ էության քո կոմֆորտ զոնայում, հա, նստած ես դու քո տանը, քո գիտելիքներով, որը արդեն ունես, կիսվում ես քեզ հետաքրքրող նախագծի հեղինակների հետ ու քեզ հարմար ժամերին, շաբաթվա ընթացքում մեկը 2 ժամ ունի, մեկը 5 ժամ, այդ ընթացքում կիսվում ես, այսինքն Հայաստանի հետ engage լինելը, կապվելը ու Հայաստանի process-ներում արդյունավետ մասնակցություն ունենալը այսքան հեշտ է արդեն դարել։ Ասենք վարքյանների գործը ըստ էության ու մի քանի շաբաթվա ընթացքում դու կոնկրետ ազդեցություն ես ունենում ու հաշվետվությունն էլ իդեպ քո ազդեցության հենց հարթակի վրա տեսնում ես։ Բայց այստեղ մի կարևոր բան եմ ուզում ավելացնել, որ այս դեպքում դուք ծանոթանում ու ընկերանում եք Հայաստանի այն մարդկանց հետ, ովքեր գործանողներն են, ովքեր թևերը կշտել են տարբեր խնդիրներ, մեկը սոցիալական խնդիր, մեկը կրթական, մեկը առողջապահական, ու սկսել են լուծել այդ խնդիրը։
ու արդեն դուք ոչ թե Հայաստանը տեսնում եք այն պարափողուզողների պես, հա, այլ իրական Հայաստանն եք տեսնում։ Այն ովքեր որ այսօր Հայաստանը սարքում ու զարգացնում են, իրանց հետ եք շփվում ու ընկերանում, ժողովուրդ ջան։ Մենք համոզված ենք, որ այս շատ լավ սկիզբ է մեր բոլորի համախմբման իրար հետ գործելու։ Անպայման առաջարկում եմ բոլորդ, որտեվ չեմ կասկածում, ամեն մեկը ինչ-որ գիտելիք, ինչ-որ փորձ, ինչ-որ կապեր ունեք, որով կուզեք կիսվել Հայաստանում տեղի ունեցող, ուրեմն գործանող, այսինքն Հայաստանում սկսված, ասենց ասեմ, նախաձեռնությունների հետ։ Դրա համար անպայման գրանցվեք, դուք էլ ձեր ինֆորմացիան տեղ դրեք, ու նաև կարևոր մի հատ նյուանս, որ այս ցանցային համայնքը գործում է ոչ միակողմանի, այսինքն նաև Սփյուռքում, ձեր համայնքում, եթե ինչ-որ խնդիրներ ունեք, որ կուզեք լուծել, նույն ձևով դուք կարող եք որպես նախաձեռնող հանդես գալ։ Ու էլի այս նույն տեխնոլոգիաներն օգտագործելով, հատկապես եթե դուք եք որոշել սոցիալական ձեռնարկատիրությամբ զբաղվել, ինչ-որ մի հատ թիրախ եք վերցրել ու ասենք այդտեղ նախագիծ եք անում, ձեզ թե մասնագետների, թե ֆինանսների մասով օգնություն է պետք, Ռեարմենիա հարթակում էլի ներկայացնում եք, գտնում եք ձեր համախոհներին ու այդ դեպքում է, որ աշխարհը մենք մեզ փոխելուց, մենք մեր ազգը տրանսֆորմացնելու, հզորացնելուց սկսած գնալու ենք դեպի աշխարհը փոխելուն, ժողովուրդ ջան։ Այսքանն է իմ խոսքը, շնորհակալություն բոլորիդ, այսքան համբերելու լսելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Ու ես ուզում եմ նաև մի բան էլ ավելացնել, ես ոնց հասկացա դեռ ժամանակ ունեմ, ես սպասում էի, թե պետքա շատ խոսամ, ավելի քան ժամանակ է տրված, բայց մի բանով կուզեմ ավարտել, որ գեր կարևոր է, որ մեզանից ամեն մեկը հասկանա, որ ինքը առաջնորդ է։ Ինչքան ժամանակ կա, ունեմ ինչ-որ րոպե, խաբար չենք, վսյոտքի մի հատ կարևոր բան կա, ասեմ նոր ձեզանից բաժանվեմ, էլի, ուրեմն կա ֆիդայական շարժում ասածը ու կա կանոնավոր բանակ ասածը, սրանք ինչով են իրարից տարբերվում, կանոնավոր բանակում տարբեր պատճառներով այս բանակ ներգրավված մարդիկ են, մի մասը պարտադիր զինծառայության են եկել, իրանց ստիպել են, որ իրանք կան, մի մասը նայոմնիկներ են, վճարովի, ասենք զինվորներ են, փող են տվել, եկել են, ինչ-որ մասը կամավորականներ են, ու այս կանոնավոր բանակում, երբ որ հանգարց մի քանի գեներալ վերանում է, սպանում են մի քանի գեներալի, հնարավոր է որ այդ բանակը ցրվի, որտեղ այն մեկին էլ ստիպողը չկա, այն մեկին փող տվողը չկա։ Այս ֆիդայական շարժումը լրիվ ուրիշ էմոցիաներ ու մշակույթ է պարունակում։ Ստեղ դիցուկ ասենք 50 հոգի եկել են, այս 50-ից ամեն մեկը հստակ գիտի ինչի համար է եկել, գիտի վերջնական նպատակը ինքը առաջնորդ է։ Հետևաբար, եթե այս 50-ից 49-ին էլ վերացնես, այն մեկը միևնույնն է շարունակելու է գնալու է իր ճանապարհով մինչև վերջ։ Հիմա դուք պատկերացրեք ցանկացած ոլորտում այդ վերաբերմունքը X քանակի մարդիկ կպած ինչ-որ գործ են ուզում լուծեն ու իրանցից յուրաքանչյուրը միջև վերջ պատրաստ է գնա, որտեղ հանուն գաղափարի աստեղ, հա, իրանք բացառիկ արդյունք են տալու։ Իհարկե բիզնես աշխարհում մենք այդ տեսնում ենք, ֆիդայական շարժում այդ ստարտափ էկո համակարգն է, ուրեմն կանոնավոր բանակը այդ կորպորատիվ աշխարհն է, ու աշխարհում համար 1 բիզնեսները այդ ստարտափ մշակույթը կորպորատիվ աշխարհ բերած կազմակերպություններն են։ Այն Apple-ի մասին որ խոսում ենք, չէ, $3 տրիլիոն, Facebook, Google, Amazon, սրանք հենց այդ կազմակերպություններն են։ Հիմա մեզ ինչա պետք։ Մեզ պետքա որ մենք հայկական որևէ կառույց, որը որ այս հիբրիդային պատերազմի որևէ դաշտում կռիվ է տալի, համ այդ կորպորատիվ մշակույթի կամ կանոնավոր բանակի կարգ ու կանոնը ուսախ դրականը ունենա, բայց համ էլ իր մեջ այս ֆիդայական շարժման ոգին ունենա։ Այս շատ կարևոր է։ Մեզանից ամեն մեկը կարևոր է որ առաջնորդը լինի, այսինքն ինքնուրույն որոշում կայացնողը լինի ու երկրորդ կոմպոնենտը առաջնորդի վերջնական նպատակի համար ամբողջական պատասխանատվություն վերցնի։ Այս էլ է հետաքրքիր բան, մենք ճիշտ ասում ենք շնորհակալություն ժողովուրդ, այս փորձեմ ավարտել, կարևոր մի հատ եմ էլի բան ուզում ես ամեն ինչի պոչին ավելացնեմ, որ մենք դե ճիշտ օրինակ ես խոսում էի, նոր ասում էի մասնագետների համայնք ենք, չէ՞, սարքում, բայց մասնագետը, այդ գիտեք, մարդն է, որը որ մասը գիտի։ Դրա համար իրեն ասում մասնագետ։ Ասենք մի շարք մասնագետներ հավաքվում են, ամեն մեկը մի մասը անում է, ու գործը ստացվում է, բայց հələ ոսկե դարից մենք ունեինք ամբողջագետ գաղափարը, այն որ ամբողջը գիտի։ Այսօրվա լեզվով այդ entrepreneur-ներն են, ձեռներեցներն են, էլի։ Հիմա շատ կարևոր է, որ մեզանից յուրաքանչյուրը ոչ թե մասնագետ իրան դիրքավորի հայկական հարցերում ու ինքը այս մասը գիտի, այս մասի համար է պատասխանատու։
Այն որ դե ես իմ դիզայնը արեցի կամ ես իմ տեքստը գրեցի, ասենք հիմա որ չստացվեց, դե ինչ անեմ, դա իմ պատասխանատվությունը չի։ Այլ հակառակ մեզնից ինչքան շատերը այդ ամբողջագիտական սկզբունքով կպնեն գործին։ Էլի դու կարող ես այս մասն անես կամ այն մասը ըստ պահանջի, բայց պատասխանատվություն վերցնես ամբողջի համար, հա, լրիվ ուրիշ արդյունքներ կունենանք։ Ու իմ կոչն ու խնդրանքն է նա, ժողովուրդ ջան, որ մեզանից յուրաքանչյուրը մեր վերջնական նպատակի համար ամբողջական պատասխանատվություն վերցրած գնանք առաջ։ Ու այսօրվա տեխնոլոգիաներն էլ օգտագործելով, թե սոցձեռներեցության, թե հատկապես այս ցանցային համայնքը մաքսիմալ արդյունավետությամբ ձևավորելու, աշխատելու ոնց որ ուղղությամբ հասնենք մեր արդյունքներին։ Իգոր, ժողովուրդ ջան, շնորհակալություն բոլորիդ։ Գեորգ ջան, շնորհակալություն։ Բայց իսկականից քեզ նայելով չես ասում, որ 5 երեխա ունես, մեծնել 21։ Ջահել էներգիա տրանսպորտ, Գեորգ ջան, շնորհակալություն։ Շարունակելով գալիս ենք, հասնենք մի էլի շատ կարևոր արդիական թեմայի՝ կիբեր անվտանգություն։ Մենք ապրում ենք ինտերնետի դարում, որտեղ համ անձնական, համ պետական, համ բիզնեսի ոլորտում կիբերանվտանգությունը շատ կարևոր է եւ այս թեմայի շուրջ խոսելու համար ես ուզում եմ բեմ հրավիրել մեծ սիրով Cyber Hub AM համահիմնադիր Սամվել Մարտիրոսյանին ու միև սիրով կխնդրեմ գա բեմ, համեցեք։ Բարև ձեզ, ես Սամվելն եմ, կազմակերպիչները ասեցին մի կես րոպե ինձ ներկայացնեմ, ես շատ երկար չեմ ուզում խոսել, իր մասին իսկապես ես զբաղվում եմ ընդհանուր առմամբ տեղեկատվական անվտանգությունով, ինչպես տեխնիկական, այնպես էլ ավելի բովանդակային, ու հենց դրա մասին կխոսենք, ավելի հիբրիդային, այսպես միասնական բանի շուրջ եւ Ես մեկ կիբերանվտանգության կազմակերպության Cyber Hub-ի համահիմնադիրն եմ, մեկ ուրիշ կազմակերպություն, որը մի քիչ այսպես հայերենով կարող եմ մազալու անունը զան, որը զբաղվում այս ձենս ոնց որ գնում գալիս է, հա, դա ես մի քիչ բարձր կխոսեմ։ Ինչևէ, ես ուզում եի խոսել ոչ թե կոնկրետ կիբերանվտանգության մասին կամ տեղեկատվական անվտանգության մասին, այլ ավելի լայն մի երևույթի մասին, որը հիմա ավելի շուտ հիբրիդային, խոսքը գնում է այն երևույթի մասին, երբ տարբեր տիպի վտանգները շղթայօգտագործվում են և դարձնում են շատ ավելի վտանգավոր ազդեցությունը, որովհետև հաճախ նույնիսկ վտանգը կարող է ներկայանալ լրիվ ուրիշի դրոշի տակ, ունենա շատ ավելի ծածուկ չերևացող ազդեցություն, որը կարող է բացահայտվել շատ ավելի ուշ եւ այլն։ Այսօր Ես չպետք է ձեզ ասեմ, Հայաստանը ինչ վտանգավոր իրավիճակում է գտնվում, Հայաստանի Հանրապետությունն ու Արցախը միասին եւ հանդիսանում իրար, այնպես չի, որ միայն Հայաստանի Հանրապետությունն է վտանգի տակ, այլ կամայական մարդ, որը հայ է, իրեն հայ է համարում, կամ նույնիսկ հայ ընկեր ունի ու այդ ընկերոջը օժանդակում է, նույնիսկ նման մարդիկ են այսօր թիրախավորվում։ Հասկանալի է, որ երբ որ խոսում ենք վտանգների մասին, առաջինը գալիս է մտքով Ադրբեջանը, իսկ Ադրբեջանը այսօր չի աշխատում մենակ, դա նաև Թուրքիան է, մենք այսօր պետք է դիտարկենք որպես միասնական մի վտանգ, որը մեր դեմ աշխատում է եւ այդ առումով Թուրքիան Ադրբեջանի համար շատ օգտակար է, որովհետեւ երևի թե ամենահմուտ երկրներից է հենց հիբրիդային պատերազմներ վարելու տեսանկյունից Թուրքիան։ Դուք մի քիչ շատ երիտասարդ եք, բայց կարող է հիշեք Թուրքիայի Էրդողանը վախտին ուներ տենց մի խորհրդական
Դավութ Օղլու, որը հետո դարձավ արտգործնախարար, հիմա ողերիմ թշնամին է Էրդողանի, բայց սկզբից իրենց գաղափարախոսությունը կոչվում էր զրո խնդիր հարևանների հետ։ Բայց փաստացի այսօր Թուրքիայի քաղաքականությունը եթե նկարագրենք, կարող ենք ասել հիբրիդային պատերազմ։ Այսօր Թուրքիան իրականացնում է հիբրիդային գործողություններ Լիբիայում, Եգիպտոսում, Սիրիայում, Իրանի դեմ, ինչ-որ հարկ Հարգելի կազմակերպիչներ, մյուս միկրոֆոնը, այս մեկը ինչ-որ հիվանդ է, պարբերաբար ուշադապվում է։ Հո, հենց հիբրիդային խոսամ, երկու միկրոֆոնով։ Հա, Թուրքիան, այսպես կարելի է շարունակել, Կիպրոս, արաբական երկրների դեմ, ես Հայաստանը ու Արցախը էլ չեմ ասում։ Էլից է, իսկ սենց, շատ լավ է, քիչ-քիչ, մինչև ավարտը կսկսեք նորմալ լսել։ Ինչևէ, երբ որ մենք խոսում ենք հիբրիդային պատերազմի մասին, խոսքը գնում է կոմպլեքս հարձակումների մասին, որից մեջ մտնում են մեդիա ոլորտը, կիբեր հարձակումները, երբ որ այս բոլորը իրար հետ համաձուլված են օգտագործվում և դրան միանում է քարոզչությունը, հոգեբանական գործողությունները և այլն։ Եվ մենք այսօր կարող ենք տեսնել, որ Հայաստանի դեմ օգտագործվում են շատ բազմաթիվ տարբեր գործիքներ, շատ հաճախ այդ գործիքների մասին մենք շատ ուշ ենք նույնիսկ իմանում, օրինակ արդեն համարյա 1 տարի է իմ կազմակերպությունը Cyber Hub-ը ներգրաված է շատ խոշոր միջազգային հետաքննության մեջ, որի ընթացքում մենք բացահայտել ենք բազմաթիվ հարձակումներ հայերի դեմ, խոսքը գնում է բարձրաստիճան պաշտոնյաների մասին, զինվորականների եւ այլն, որոնք եղել են պատերազմի ժամանակ նաեւ եւ հետո եւ ընդհանրապես առ այսօր եւ խոսքը գնում է իսրայելական արտադրության այդպես կոչված Pegasus լրտեսական ծրագրի մասին, որը Ադրբեջանի կողմից կիրառվել է եւ շարունակում է կիրառվել հայկական թիրախների դեմ։ Խոսքը գնում է ինչպես լրագրողների, այնպես էլ նաեւ ընդդիմադիր գործիչների, բայց նաեւ ինչպես հասկանում եք, հիմնական թիրախները պետական գործիչներն են եւ նոր հիմա մենք բացահայտում ենք, որ 2020 թվականին հոկտեմբեր-նոյեմբերին զանգվածային այդ գործիքները կիրառվել են, գաղտնալսվել են հեռախոսները, փաստացի այսօր կարող ենք հետին թվով ու արդեն եղած տեղեկատվությունը ստանալով հասկանալ, որ Ադրբեջանը ունեցել է ամենօրյա տեղեկատվություն գրեթե ամեն ինչի մասին, ինչ կատարվել է կառավարությունում եւ բանակում։ Որովհետեւ լայնածավալ տիրապետել են հեռախոսների վրայի տեղեկատվությանը, օգտագործելով այդ գործիքները։ Հետո բնականաբար այդ ամեն ինչը օգտագործվել է արդեն ուրիշ ուղղություններով, բայց սա ձեզ օրինակ, որ մենք շատ ուշացումով ենք իմանում այս ամենի մասին։ Իհարկե, ինչ-որ բաներ այն ժամանակ էլ արդեն հայտնի էին, բայց ծավալները նոր են սկսում հասկանալ։ Եվ պարզ է, որ շատ հաճախ նույն օրինակ հակերային գործողությունները կատարողները աշխատում են միասին քարոզչությունով եւ հոգեբանական գործողություններով զբաղվողների հետ։ Օրինակ ու մինչև հիմա կան մարդիկ, որոնք չեն հասկանում, որ եթե դու ապրում ես Հայաստանում, Արցախում եւ օրինակ օգտվում ես սոցիալական ցանցերից, քո Facebook-ի օրինակ պրոֆիլի անվտանգությունը դա մենակ քո խնդիրը չի։ Որովհետեւ օրերից մի օր եթե քեզ կոտրում են, հետո քո պրոֆիլի միջոցով, քո անունից սկսում են քո ընկերներին օրինակ վիրուսներ ուղարկել կամ
սկսում են կեղծ տեղեկատվություն տարածել, որպեսզի խուճապ տարածել, դա դառնում է արդեն հանրային խնդիր։ Ու սա իսկապես պրոբլեմա, որ մարդիկ չեն հասկանում, որ եթե դու գտնվում ես պատերազմի մեջ, հենց հիբրիդային պատերազմի մեջ, ամեն մեկը կարող է դառնալ վտանգ բոլորի համար։ Եվ այն, որ դու ինչ-որ ամեն օր քո կերած ճաշն ես նկարում, հարիսան ու խաշը, որը հեչ գեղեցիկ չի ստացվում Instagram-ում, բայց մեկը ամեն օր նկարում են, տեղադրում են ու փնթի են վերաբերվում այդ իրենց պրոֆիլին, այդ պրոֆիլը կոտրվում է, հետո օրինակ ինչ-որ սիրուն աղջիկա, հետո այդ սիրուն աղջիկա պրոֆիլի միջոցով կապնում են զինվորականի հետ, դուք հասկանում եք, չէ՞ որ սա իրական դեպքեր են, հա, այսինքն ինչ-որ սիրուն աղջիկա պրոֆիլի միջոցով զինվորականի հետ խոսում են, հետո հասցնում են իրավիճակի, երբ որ իրան արդեն սկսում են օգտագործել որպես գործակալ։ Ու հետո արի ու այդ սիրուն աղջկան, որը անդադ իր կերած բողկերն ու հարիսաներ նկարում, բացատրի, որ ինքն է մեղավոր նաև, որ ուշադիր չի եղել ու իր պրոֆիլը օգտագործվել է փաստացի իր երկրի դեմ։ Ինք այդ կապը չի հասկանում, իսկ նրանք, ով այդ հարցակում անում են, շատ լավ հասկանում են, որ հենց պետք է օգտագործել այդ թույլ կետերը։ Իսկ տվյալ դեպքում, հենց հիբրիդային պատերազմում, թույլ կետը ամեն մեկս ենք։ Ամեն անգամ, երբ որ օրինակ մենք զգացմունքային ենք ընկալում տեղեկատվություն, ինչ որ մի բան գրած տեսնում ենք, չենք էլ նայում ով էր գրել, ինչ էր գրել, տեսնում ենք, մի անգամից սկսում ենք տարածել, share անել, TikTok-ում մի հատ էլ parել է դրա մասին եւ այլն, մենք լավ չենք գիտակցում, որ շատ հաճախ դառնում ենք ուղղակի գործիք ինչ-որ լուրջ մարդկանց կողմից իրականացվող լուրջ գործողությունների շղթային։ Եվ իհարկե հիբրիդային պատերազմները շատ բարդ երևույթ են, շատ լուրջ, հենց այդ պատճառով օրինակ ընդհանրենք Ռուսաստանում, Ուկրաինայում, ՆԱՏՕ-ում, Եվրամիությունում հիմա ձևավորվում են հենց նման կենտրոններ, հիբրիդային պատերազմի դեմ եւ նաեւ հարցակողական կենտրոններ, որովհետեւ հիբրիդային պատերազմի դեմ հնարավոր չի մի կառույցով գործել։ Շատ հաճախ դու պետք է կարողանաս մի քանի կառույց իրար հետ ներգրավել եւ նաեւ կարողանաս պետություն մասնավորատված, պետություն հասարակություն կապը հաստատել, որովհետեւ հենց ամբողջ իմաստը նման հարձակումների նրանում է, որ հստակ շփման գիծ չկա, ֆրոնտ չկա, պարզ չի որտեղից է հարվածը գալիս, կարող է այստեղից գա, այն կողմից դուրս գա եւ այլն։ Եվ իհարկե այստեղ պետության դերը շատ մեծ է, բայց մենք պետության մասին հիմա չենք խոսի, որովհետեւ պետությունը մենք չենք, բայց մենք էլի մեծ ենք, որովհետեւ մենք էլ Գևորգի ասած ցանցային համայնք ենք։ Հիմա դուք ուզում եք տենց ընդունել թե չէ, բայց այդպես է, մենք ուզենք թե չուզենք համայնք ենք, ուղղակի մենք այդ համայնքի հնարավորությունները շատ հաճախ չենք օգտագործում։ Տեսեք նույն հիբրիդային հարձակումների ժամանակ թշնամին ինչից է օգտվում, նրանից, որ շատ հաճախ մենք գրագետ չենք։ Այսինքն եթե մարդ ջանք գործադրի, մեծագրագետ դառնա, փաստերը ստուգի, ամեն նորություն միանգամից չվերցնի ու տարածի, այլ մի հատ փորձի ստուգի եւ այլն, ինքը շատ լուրջ կանխարգելիչ բան կդառնա։ Եթե կարելի ասել, կարող ենք ասել, որ ինչ-որ մարդիկ կարող են դառնալ հասարակության իմունիտետը նման գործողությունների դեմ։ Բայց հարցը նրանում է, որ ամեն մեկը մենակ իր վրա չպետք է աշխատի, պետք է փորձել ամեն մեկը լավ առումով վարակի մյուսներին, այսինքն մենք պետք է փորձենք այդ ամեն ինչը դարձնել ավելի լայնածավալ, որովհետև մենք կարող է շատ մեծագրագետ լինենք, բոլոր փաստերը ստուգենք եւ այլն, բայց մեր սեփական մայրիկը կամ հայրիկը, գիտեք ոնց է լինում, մեկ էլ մտնում ես Facebook ու տեսնում ես նենց մի բան է share արել, որ վազում ես գոռալով, ասում ես շուտ ջնջի, հետո կբացատրեմ ինչա պետք ջնջել։ Ու տենց պրոբլեմները ինձ թվում է բոլորդ էլ ծանոթ են ու մենք հաճախ չենք պատկերացնում, շատ կարևոր է, որպեսզի մենք մենակ մեր վրա չաշխատենք, այլ նաև մեր շրջապատի։ Ու
Նաև շատ հաճախ մենք չենք գիտակցում, որ ինչ-որ խնդիրներ կան, որ մենք կարող ենք լուծել։ Օրինակ, ամենապրիմիտիվ օրինակը բերեմ։ Երբ որ ինչ-որ հիմա Google-ում եք, առաջինը ինչն է գալի, պարզա Վիկիպեդիայից հոդված, չէ՞։ Հն կարող է երկրորդը գա, բայց Վիկիպեդիան բացում ես ու մեջը կարող է շատ սխալ բան գրած լինի, չէ՞։ Հաճախալին եմ կարծում եմ։ Հատկապես երբ որ վերաբերում է Հայաստանին, Արցախյան խնդրին ու հազարու մի ուրիշ հարցեր։ Եվ ինչա սովորաբար լինում։ Սովորաբար մարդ բացում է Վիկիպեդիան, տեսնում է սխալ է գրած, նյարդայնանում է, մի հատ էլ Facebook-ում գրում է ինչու չեն հետևում Վիկիպեդիային, մի երկու հոգու էլ թեգ անում, օրինակ ինչ-որ բնապահպանության նախարարությանն է թեգ անում, անկապ էլ այնքան, որ ինչ-որ մեկի վրա բան անել։ Ինչը թեգ լնում է, թեգում է ու ջղայնանում է, բայց իրականում եթե խորանանք, ու շատերը չգիտես ինչու, բայց մարդիկ սովորաբար չեն խորանում, իսկ եթե խորանում ես, դու իմանում ես, որ Վիկիպեդիան բաց համայնք է, որ Վիկիպեդիան կամայական մարդ կարող է մտնել, խմբագրել, իհարկե պետք է մի քիչ սովորել, պետք է մի քիչ մտնել այնտեղ շփվել, բայց հաստատ այդ շփումը ավելի հետաքրքիր կարող է լինել, քան TikTok-ի լայվերի տակ իրար հետ միս ուտել է իրար, ու ավելի քիչ էներգատար է, ասեմ ձեզ հաստատ։ Ավելի թարմ կմնաք Վիկիպեդիայում շփումներից հետ։ Ու կարելի է փորձել այնտեղ այն ինչ որ ձեր դուրը չէր գալիս, ինքնուրույն շտկել։ Մի քիչ իհարկե իդեալական տարբերակ եմ ասում, որ ասում են սֆերիկ ձին վակուումի մեջ է մի քիչ, բայց ամեն դեպքում Վիկիպեդիայում կարելի է, եթե դուք չեք կարողանում, կարելի է ընկերներին ներգրավել, կարելի է մի 10 հոգով հավաքվել եւ այլն, եւ փորձել ինչ-որ բաներ այնտեղ ուղղել։ Որովհետեւ թշնամին Վիկիպեդիայի վրա կոնկրետ աշխատում է։ Կան մարդիկ, որոնք հայտնի չեն, օրինակ Վիկիպեդիայում աշխատող, որոնց ես հետևում եմ արդեն մի 15 տարի, այսինքն իրանք 15 տարի առնվազն այնտեղ նստած են, ամեն օր զբաղված են հակահայկական խմբագրումներով Վիկիպեդիայում։ Հիմա այստեղ դուք կարող եք ասել, հա, իրանց պետությունը փող է տալիս, իրանք դա անում են, հետո ինչ, դուք էլ առանց փող արեք։ Իրանց մոտ էլ էդ թերություն է իմիջայլոց։ Եթե փողով են անում, շատ հաճախ այդքան հավեսով չեն անում։ Ամեն դեպքում կան ուղղություններ, որտեղ այս հիբրիդային պատերազմի ժամանակ մենք կարող ենք ինքնուրույն գործել, չսպասել, որ բնապահպանության նախարարությունը կզբաղվի այդ հարցերով, կամ կադաստրի կոմիտեն, այլ հենց ձևավորելով համայնքներ, փորձել այդ ամեն ինչի դեմ աշխատել։ Ես մի քիչ ավելի բարդ օրինակ բերեմ, տեսեք, օրինակ Ադրբեջանը շատ հաճախ ոչ միայն փող է տալիս, որ իրենց մասին լավ բան գրեն, կամ վարձում է ինչ-որ քաղաքագետների, օրինակ Շուշիում տենց մեդիա ֆորում էր, տեսեք։ Ինչ է դա արվում, որպեսզի Արցախը փորձեն էլի ֆիքսել, որ Ադրբեջանի մասը, որ այնտեղ ա եղել մեդիա ֆորումը, որպեսզի նաև սպիտակեցնեն Ալիևի ռեժիմը, որովհետև ցույց են տալիս, որ աշխարհից եկել են լրագրողներ, որտեղից ասես։ Ու այնտեղ օրինակ տեսնում են ինչ-որ վրացիք են գալիս։ Պարզա որ եթե գալիս է ինչ-որ Ուրուգվայից մեկը, ինքը կարող է նույնիսկ չխորանա էլ։ Ուրուգվայը լավ օրինակ չբերեցի, այնտեղ հայ համայնքը գոնե կարող է այդ մարդու բացատրի։ Բայց կան երկրներ, որտեղ հայեր չկան ու այնտեղից ինչ-որ ասում են, ձեզ կվճարենք, լավ հյուրանոցում կմնաք, մարդիկ գալիս են։ Բայց երբ որ Վրաստանից է գալիս, մարդ ինքը լավ հասկանում է ուր է գալիս ու լավ հասկանում է ինչ է անում, հա, որ ինքը դրանով սպիտակեցնում է, լվանում է ռեպուտացիան Ալիևի ռեժիմի։ Բայց հաճախ նաև իրենք կարող են փող տալ ուղղակի ոչ թե որ գրեն, այլ որ չգրեն։ Օրինակ նույն 20 թվականի պատերազմի ժամանակ երկրորդ փուլում պատերազմի հիմնականում Ադրբեջանն ու Թուրքիան
ամեն ինչ անում են, որ պատերազմի ժամանակ ուղղակի չգրեն, որ ինքը ուղղակի դուրս գա լրահոսից, ոչ թե գրեն, որ Ադրբեջանի լավն ամենք պատի եւ այլն, այլ ուղղակի, որովհետեւ իրանք լավ հասկանում են, որ եթե ինչ-որ մի մասին չի գրվում, այդ լրության քողի տակ կարելի է ինչ ուզես անել։ Նույնն է, օրինակ Արցախի շրջափակման շուրջը, հա։ Ու պրիմիտիվ օրինակ բերեմ, Ադրբեջանի նավթամթերքի մոտ 50%-ը գնում է մի երկիր, դա Իտալիան է։ Ու դուք հասկանում եք, չէ՞, որ դա բերում է, որ իտալական վերնախավը ուղղակի ձգտում է ոչ մի ձևով չերևալ այս թեմայի մեջ։ Դուք չեք գտնի հենց ֆրանսիական հայտարարություններ են լինում, то есть գերմանացիական հայտարարությունները, իտալացիներին չեք լսի, որովհետև իրենք կոնկրետ այդ նավթի վրա նստած են։ Հիմա արդյոք դա նշանակում է, որ մենք այստեղ ելք չունենք։ Չէ, իհարկե, որովհետև մենք պետք է նաև հասկանանք, որ Իտալիայում բացի կառավարությունից կա նաև ժողովուրդ։ Այդ ժողովուրդը չգիտի այս ամեն ինչի մասին, բայց վերջը այնտեղ կա իտալական համայնք։ Այդ համայնքում կա լիքը մարդ, որ ունի լիքը ընկեր։ Եթե այդ ամեն ինչը կազմակերպված, լավ աղմուկ անել, կարելի է հասնել նրան, որ իտալացի ժողովուրդը, իսկ իտալացի ժողովուրդը շատ ակտիվ է այդ առումով, այնց քաղաքականացված ժողովուրդ է։ Դա երկիր է, որտեղ պարբերաբար օրինակ սոցիալիստները տենց լավ աղմուկով գալիս հաղթում են, դառնում են կառավարության գլխին։ Մյուս կողմից էլ կարող է Բերլուսկոնի նման մեկը գա, այնց որ շատ խառը երկիր է, բայց այդ խառը լավ է մեր համար։ Ու կարելի է հասնել նրան, որ հասարակությունը կկանգնի ու կասի, այ կառավարություն, ես ինչ ես անում, հա? Ինչու օրինակ ձեն չես անում, որ սենց բան է կատարվում։ Ինչու մենք չգիտենք, որ Արցախում շրջափակում է, իսկ կարող է նրանից է, որ դու նավթից փող ունես եւ այլն։ Բայց փաստացի մենք դեռ որ օրինակ Իտալիայում ունենք տենց քար լռություն։ Ընդ որում Իտալիայում մենք ունենք ուրիշ արգումենտներ, հա, օրինակ քրիստոնեական, այսպես ծայրահեղական բառ չեմ ասում, բայց քրիստոնեական այսպես շատ այնց զորով ժողովուրդ կա, որոնց նույնպես կարելի է օգտագործել։ Հետ անպայման չի բոլոր ամբողջ աշխարհին դիմել նույն լեզվով։ Վերջը ամեն մեկին կարելի է հնարավոր չէ Էստոնացուն ու Սաուդյան Արաբիայի բնակչին նույն ձևի նույն կոչերով հասցնել նրան, որ ինքը մեր վրա ուշադրություն դարձնի։ Դրանք ոչ թե տարբեր ժողովուրդներ են, տարբեր մոլորակներ են։ Այդ ամեն մոլորակներ պետք է առանձին կարողանաց խոսալ։ Եվ էլի մենք որպես ցանցային համայնք այդ գործիքները ունենք։ Նույն ձևի օրինակ երբ որ ինչ-որ մի լրագրող փող է առնում ու ինչ-որ բան է գրում։ Ինքը այդ փողը այնքան է առնում, որ հանգիստ գրի, բայց եթե դուք իր կյանքը ուտեք, ամեն իր թվիտի տակ սենց ուղղակի այնքան լցնեք, որ ինքը ամաչի տուն գնա։ Իհարկե կան, որոնք չեն ամաչի երբեք, այդ էլ թող մինչև չմեռնեն, չեն ուղղվի, բայց կան մարդիկ, որոնք այնքան փող չեն վերցնում, որ հետո հանգիստ չապրեն։ Դրա համար նույնպես հնարավոր է համայնքով օրինակ նվազեցնել քանակը վճարված հոդվածների։ Պարզապես զրոյացնել հնարավոր չի, որովհետև կան մարդիկ, որոնք ուղղակի ապրում են որպես վճարվող լրագրող կամ վճարվող փորձագետ։ Գիտեք, մարդ կա, որ ցենց ակնոցներ ունի, սիրուն փորձագետ է կոչվում, կամայական թեմա, իրանք կանչում են, ուզում է ինչ-որ հանքարդյունաբերությունից մինչև բալետի խնդիրները Հայաստանում, ինքը կարող է բոլոր թեմաներով խոսի, որովհետև պատրաստ է գումար վերցնել։ Հիմա այդ մարդկանց դեմ ոչինչ չեն կարող անել, ոնց որ ռուսներն են ասում, ինչ-որ մարդկանց մենակ գերեզմանը կուղղի, բայց փաստ է, որ հնարավոր է ազդեցություն ունենալ ընդհանուր ոլորտի վրա, ընդհանուր տեղեկատվական հոսքերի վրա, չսպասելով, որ ինչ-որ կադաստրի կոմիտե կամ ջերմող կողերին կզբաղվեն այդ հարցերով։ Այնպես որ հիբրիդային պատերազմները վտանգավոր են, որովհետև իրանք սենց լղոզված են, իրանք բազմակողմություն են, բայց նույն ձևով իրանք նաև մեզ են տալիս հնարավորություն այդտենց բազմակողմանի ներազդեցություն ունենալ եւ թույլ չտալ, որպեսզի թշնամին տրնգի բարի մեր գլխի։
որը մենք հիմա փաստացի շատ հաճախ թույլ տալիս ենք, որ երևի բոլորիս էլ դուրը չի գալիս։ Ես սրանով ավարտեմ։ Ձեզ շնորհակալություն, որ այսքան դիմացաք ու Վահան թղթերը կբերեմ կտան։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, եկեք մի հատ էլ ծափարենք, իսկապես շատ հետաքրքիր եւ հրատապ հարցեր են։ Ո՞նց եք։ Ստեղ հիմա հոգևոր սնունդ է, էլի գնում սովածներին ասեմ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, այդ կազմակերպիչներս այդ հարցն էլ մտածել, մի քիչ էլ զինվեք համբերությամբ։ Մեզ մնացել է եւս մեկ բանախոս, որը ժամանել է Միացյալ Նահանգներից եւ էլի իսկապես ինչպես բոլոր թեմաները, որոնք այսօր արծարծվեցին, սա էլ շատ կարեւոր եւ արդիական թեմա է։ Միջազգային փաստաբան Գառնիկ Քերքոնյանը Հայաստանի ժամանելի Միացյալ Նահանգներից, ինչպես ասացի, եւ նա այսօր ձեզ հետ կխոսի հայկական շահերի պաշտպանության խնդիրների շուրջ։ Խնդրում եմ նրան ջերմ դիմավորել։ Some of what I'm going to talk about today is going to be difficult to hear. Some of it is going to be difficult to digest. And some of it may even be difficult to believe. But if there's one thing I can assure each of you, is that everything we're going to speak about today is true. It's painfully true, and it's disgustingly true. I'm Gառնիկ Քերքոնյան. I'm an international lawyer with degrees from Harvard University, the University of Chicago, and Cambridge University, England. I studied and now practice in the fields of international law, self-determination, and human rights, and I bring cases throughout the world in world courts involving human rights. I'm here to tell you that everything is not okay. Things are not okay at all. This is unquestionably one of the most dire moments in recent Armenian history. It's a moment of existential threat, of torment and trauma, of injustice and indignity. It's a moment that delivers us back to a collective memory of unresolved injustice, and at the same time pushes us forward into a sea of ominous uncertainty. And the human depravity, the depravity along the way is cemented. It's cemented in my mind, and I know it's cemented in many of your minds too. It should be. The images of an old Armenian man struggling on his back in the grass and the weeds as his head is being sawed off with a serrated-edged military dagger. Armenian captives crawling on their hands and knees, being prodded like animals by Azerbaijani soldiers with metal pipes. A stamp issued by an actual government depicting an exterminator in a hazmat suit cleansing Nagorno-Karabakh of Armenians. A military trophy park showcasing the helmets of fallen Armenian soldiers in a park in Baku. Gruesome and bloody mannequins of Armenians displayed openly for Azerbaijani children to mock and degrade. The president of a state in this century, a century after the genocide, referring to Armenians
to all of us as dogs. This is not never again. This is not never again at all. Armenian POWs bound and brought to their knees, and Azerbaijani soldiers in a sickened euphoria, unloading bullet after bullet after bullet after bullet in the heads and backs of young Armenian boys, teenagers, barely in their 20s. Then actually circulating the video on social media. What is that? A victory lap? And it doesn't stop. Her body was mutilated. Turkish words chiseled into her bare chest. Her eyes gouged out. Stones jammed into her eye sockets in their place. Her fingers chopped off and shoved into her mouth. A young Armenian mother, not much older than many of you here. Integration as a solution to the Artsakh question. You know, it shocks me when policymakers and think tanks in Europe and Washington, and even some in Yerevan, suggest that the best outcome for Nagorno-Karabakh would be some sort of protected status within Azerbaijan. Really? Placing Armenians under the control and authority of Azerbaijan right at the time when Genocide Watch has raised the genocide threat level facing Artsakh to levels 9 and 10, when the Lemkin Institute for Genocide Prevention has warned us that Azerbaijan's actions, and I'm quoting here, are part of a larger genocidal pattern demonstrating Azerbaijan's Armenophobia and genocidal intent aimed at the eradication of Armenia, Artsakh, and the Armenians. In this documented reality, the solution being pandered by sophisticated parties is actually placing Artsakh Armenians within Azerbaijan. That's a workable solution for the fate of actual human beings. Integration when 120,000 Armenians remain under total blockade in Azerbaijan, now for more than 7 months. Integration when Azerbaijan is seeking to completely isolate, encircle, and starve actual human beings. That we even allow this narrative is appalling. The world would never, ever imagine subjecting a population of 120,000 Jews to the authority of a rabid Nazi regime, or any Nazi regime for that matter. Let's give it another try? That would not only be an utterly ridiculous proposition, it would be patently inhumane, intellectually vapid, morally bankrupt, and illegal. And it's disgusting to even imagine. The same is true here. Then why doesn't the world see it this way? What have we missed? How have we allowed this narrative of integration, this idea that Artsakh Armenians can somehow just be part of Azerbaijan as a minority with security guarantees? How have we allowed that to even be entertained? How did this integration narrative grab hold while the narrative of Artsakh self-determination has been neglected as, unrealistic, the talk of nationalists? How in the world did we get here? I don't believe that it's about might makes right, that if you have the muscle, then you get to make the choices. The world's not that simple. That's like saying that, suffering a heart attack is only about genetics, that, nothing else plays a role. And we know that's not true. Well, it turns out that storytelling is part of the problem.
In the international world order, states set policies, define state interests, and seek outcomes based on narratives. Narratives, you've heard the word, stories of how they want to see the world. And you know these stories. You know, there's stories of democracy, of freedom, free trade, development, and other themes. You know, those are the good stories. But then there's also the narratives that Western states fight against. And you've heard of these too. Dictatorship, authoritarianism, fascism, hatred, discrimination. So the way we tell our story, the language we use to tell our story matters. And it turns out it matters a whole lot. You see, the stories that we tell each other, that we tell others, that we even tell ourselves, shape the thinking of interest groups, think tanks, capitals, and they're part of conversations around negotiation tables, and even in the kitchens and living rooms of world leaders. And it turns out that how you tell the story really matters, sometimes more than the story itself. And in the games played in the world order among states in war and peace, international law is one of those storytelling tools. It's one of the ways that states set their narratives in the global world order. It's how states tell other states of how they want the world to look, what it should look like, and what it should not look like. And here's the thing, if we don't tell our story the right way, the world is going to tell the story for us. And that is exactly what is happening right now. You see, today, the United States and Europe openly pressure Yerevan to accept Artsakh as part of Azerbaijan. Don't worry, they tell Yerevan, don't worry. We'll make sure that the Artsakh Armenians have security guarantees, perhaps even a protected status within Azerbaijan. I want to tell you that this is a colossal sham. The West is intentionally pushing a false narrative. It's a lie, and the West knows it. You see, in order to placate Azerbaijan, Europe and the US have purposely turned the law of self-determination flat on its head. What the West is doing regarding the Artsakh narrative is insulting, and it's treacherous. And if it's allowed to continue, humans will suffer the unspeakable and people will die. I want to explain this, what I mean, because it's really important. You see, self-determination today, the law of self-determination, comes in two accepted variants. Internal self-determination, this idea of a protected status within a state, and external self-determination, an independent status outside, separate from a state. And the rule as to which one applies, internal or external, has become established in the 3 decades since Artsakh's declaration of independence from the Soviet Union in 1991. This idea of internal self-determination is best exemplified by the case of Quebec. I'm sure there are some Canadian Armenians here. As many of you know, Quebec exercised its right to self-determination and sought to secede. It wanted to leave Canada in the mid-1990s. Quebec wanted to be independent of Canada, noting its distinct French heritage, its French language, its unique culture, its religious and historical ties to France. It was culturally, linguistically, and historically different than the rest of Canada. Quebec wanted to be independent. Now, what's absolutely important to remember is that when Quebec exercised its right to self-determination, the Canadian Army was not assembled at the gates of Montreal with weapons, tanks, and soldiers clamoring to exterminate the Quebecois or force them into the Atlantic Ocean. In fact, at no point during the Quebec secessionist movement did the Canadian government seek to exterminate the people of Quebec, to destroy their churches,
to scrape away the French language from their buildings, or to chase the Quebecois out of Quebec like dogs. That never happened. Remember this. When the case of Quebec's secession, independence reached the Canadian Supreme Court, the outcome was clear. Quebec did not have the right to secede from Canada. In other words, it did not have the right to external self-determination. The Canadian Supreme Court specifically held that the need to protect Quebec's cultural, linguistic, and religious character could be realized through internal self-determination, a protected status within Canada. The court explained that Canadian democratic and constitutional principles would guarantee that internal self-determination in the Canadian context would not open the door to ethnic cleansing or the genocide of the Quebecois. The context here, of course, is profoundly different. Azerbaijan has already engaged and is actively engaged right now in ethnic cleansing of the Artsakh Armenians. The blockade itself is evidence of that campaign. The Azerbaijani president, parliamentarians, many cultural figures openly espouse hatred, dehumanization, removal, and extermination of the Artsakh Armenians. Armenophobia has been intentionally and strategically institutionalized within Azerbaijani society. And the backstory is unavoidable too. Azerbaijan has already ethnically cleansed Armenians from every city that has fallen under its authority and control. There are no more Armenians in Baku, Sumgait, Kirovabad, Nakhichevan. And since 2020, there are none in Shushi and Hadrut either. And there's more. Azerbaijan even labors to cleanse the land itself, the land of evidence of Armenians, destroying Armenian churches, unearthing entire Armenian cemeteries, scraping away ancient Armenian biblical inscriptions, and claiming that the Armenian churches are actually, well, Albanian churches. Just a few months ago, the Azerbaijani ambassador actually told the United Nations Security Council that the word Nagorno-Karabakh doesn't exist anymore. Aliyev says the same thing every moment he gets. Now, imagine for a moment the Canadian ambassador telling the United Nations Security Council that the word Quebec doesn't exist anymore. Imagine Justin Trudeau, the Canadian Prime Minister, saying that the word Quebec is not a word, doesn't exist. You see, this Quebec model, a protected status within another state, may work in Canada, but it doesn't fit the facts here. Azerbaijan is not Canada. Azerbaijan right now is holding Artsakh Armenians, women, children, the disabled, the elderly, hostage in a total blockade that is targeting and starving actual human beings in complete isolation and in utter darkness. What comes next has played out like clockwork. From the Armenian genocide to the Holocaust, from the Rohingyas to Darfur, from Cambodia to Kosovo. And this is where international law gets interesting. It turns out that in the face of ethnic cleansing and the risk of genocide, which is clearly what we have here, it's external self-determination that is legally required. External self-determination in the face of ethnic cleansing and genocide is the Kosovo variant. It's what the West, led by the United States and NATO, demanded in the Kosovo crisis. The recognition of Kosovo's right to self-determination and independence outside of Serbia. They said it was necessary. The West said it was necessary to prevent ethnic cleansing and genocide. The case went to the International Court of Justice, and the court rendered a decision that underpinned the recognition of Kosovo's independent statehood outside of Serbia.
And in that case, the court actually identified what triggers external self-determination. The court held, and I'm going to quote again, the international law of self-determination has developed in such a way as to create a right of independence for peoples subject to alien subjugation, domination, and exploitation. The ICJ, the World Court, recognized that external self-determination is appropriate when a people faces subjugation, domination, and exploitation. And this makes sense. When a people faces ethnic cleansing and genocide, the legal solution cannot be to push those people into the authority and control of the state that is seeking to exterminate them. That would be absurd. Now fast forward to Azerbaijan's blockade of that not too distant mountain road. There's no question in anybody's mind that the Artsakh Armenians stand today before a cliff of death or displacement. Under international law, and the West knows this is precisely where external self-determination is triggered. International law provides external self-determination as a final stopgap measure to prevent ethnic cleansing and genocide, to prevent mass death and displacement. External self-determination here is the only proper step. Anything else is just empty semantics, uninformed naivete, or really just the green lighting of ethnic cleansing and extermination of our people. Again, narratives matter. Stories matter. They are powerful. But when we let others tell our story, they are dangerous. They are disgustingly deadly. We must tell our own stories. We know the truth. We know our truth. We know our truth better than anyone else. We know that there are no security guarantees or any protected status that will prevent ethnic cleansing and genocide of the Artsakh Armenians. We know that. Let's not fool ourselves. There's no such thing as integration in this context without extermination. So getting that self-determination story right and insisting upon it will help pave the way toward genuine security and peace in a manner consistent with the ideals and principles upon which a law-based order should be founded. Getting the self-determination story wrong, letting others tell our story for us, only opens the door to abject subjugation. Policies that are going to exacerbate the conflict inhumanely and quite literally lead human beings to their slaughter. Nagorno-Karabakh is Kosovo, not Quebec. Understanding this and insisting upon this may be just enough and just in time to prevent yet another ungodly and gruesome chapter in our recent human history. So I ask you, go tell our story. Don't let anyone tell our story for us. Thank you. Հզոր էր, չէ՞։ Ինչքան սթափեցնող, սենց բանանող ու հուզող միաժամանակ։ Լավ, ուրեմն 1963 թե 1964 թվականին մի լեգենդար սփյուռքահայ, որի անունն էր Շարլ Ազնավուր, այդ ժամանակ արդեն լինելով աշխարհահռչակ երգիչ, եկավ առաջին անգամ Հայաստան, Երևան եւ ահա այս բեմից հենց այստեղ ելույթ ունեցավ։
Եվ ականատեսները ասում են, որ նա այդ ամբողջ համերգի ընթացքում ընդամենը մեկ բառ է ասել հայոց լեզվով։ Եվ այդ բառն էր ընդմիջում։ Պերերիվ։ Շատ շնորհակալություն այսօր առավոտ այսքան հագեցած ծրագրի համար։ Սիրելի բարեկամներ, սիրելի ընկերներ, խնդրում եմ սնվելուց հետո մոտեցեք վրաններին, ընտրեք ձեր թեման, որին կուզեք մասնակցել շարունակել։ Ժամը 3-ին քննարկումները վրաններում սկսվելու են։ Օգտվեք հավելվածից, բոլոր տեղեկությունները այնտեղ կան։ Քիչ անց կհանդիպենք այստեղ շարունակելու համար։ Շնորհակալություն բոլորին։